Բարև ձեզ հարգելի գործընկերներ, ձեր հետ գերազանցություն տիկին դեսպան Վիկտորին, հարգարժան պարոն Շարպ, հարգելի տիկին Ստոյկոսկա, ձեր հետ գերազանցություններ դեսպաններ, հարգելի հյուրեր, պատգամավորներ, սիրելի տիկնայք եւ պարոնայք։ Այսօրվա միջոցառումը նվիրված է երկու հիմնական հարցի։ Առաջինը մարդու իրավունքների պաշտպանի իրավական չափանիշներն են, հայերեն եւ անգլերեն լեզուներով եւ այդ փաստաթուղթը կա, դուք կարող եք ծանոթանալ։ Սա այս փաստաթուղթը արտահայտում է մարդու իրավունքների պաշտպանի իրավաբանությունը։ Եվ սա առաջին փորձն է, որ Հայաստանում տեղի ունենում մարդու իրավունքների պաշտպանի կողմից եւ դրանով նաեւ մենք նշում ենք, որ մեր իրավական չափանիշները նաեւ հանդիսանում են իրավունքի աղբյուր եւ այս փաստաթուղթը կարեւորագույն նշանակություն ունի ոչ միայն ազատությունից զրկված անձանց, նրանց ազգականների, հետաքրքրված մարդկանց համար, այլ նաեւ դատավորների, քննիչների, դատախազների, բոլոր այն մարդկանց համար, ովքեր պրակտիկ գործունեություն են իրականացնում։ Առցանց իրավախորհրդատու ավտոմատացված համակարգի ներդրումը երկրորդ կարևորագույն հարցն է, որ ուզում եմ ներկայացնել, դարձյալ երբևէ առաջին անգամ է ներդրվում։ Սա մարդու իրավունքների պաշտպանի կանխարգելիչ աշխատանքների շրջանակում է իրականացվում եւ այս համակարգը գործարկվում է հայերեն եւ անգլերեն լեզուներով, 300-ից ավել հարց եւ պատասխան կա այդտեղ, ավտոմատացված համակարգ է, ազատությունից զրկման ամենասկզբնական պահից սկսած, երբ ոստիկանը մոտենում է անձին եւ ազատությունից զրկման խնդիր է առաջանում, մինչեւ պատժի կրման ավարտի փուլը։ Դրանից բացի ուզում եմ հատուկ ես մանրամասն ողջույնի խոսքերից հետո կներկայացնեմ խնդիրները, որ առկա են այս համակարգերում եւ ազատությունից զրկման վայրերում եւ իհարկե նաեւ դրանց լուծման մեր կարծիքով ուղղությունները։ Մեզ համար կարևոր գործընկերներ են խոշտանգումների կանխարգելման ոլորտում իհարկե հանրային իշխանության մարմինները, պետական մարմինները տարբեր Եվ ես ուզում եմ հատուկ ընդգծել, որ մենք ունենք կարևոր համագործակցություն ազգային ժողովի հետ, ոստիկանության հետ, արդարադատության նախարարության, դատախազության, քննչական մարմինների հետ, եւ այդ համագործակցությունը մեզ համար կարևոր է աշխատանքների իրականացման համար։ Հատուկ ուզում եմ շեշտադրել, մեր կարևոր գործընկերներ են քաղաքացիական հասարակության կազմակերպությունները։ Հասարակական կազմակերպությունների հետ մեր աշխատանքը կրում է մշտական բնույթ եւ խոշտանգումների կանխարգելման հարցով նրանք մեր կարևոր գործընկերներն են։ Այստեղ ուզում եմ առանձնացնել նաև մասնագիտական այսպես միավորումներին կամ մեր գործընկերների մասնագետներին, դրանք առաջին հերթին փաստաբաններն են եւ իհարկե մեր գործընկեր լրագրողները, որ նույնպես կարեւոր է եւ այսօրվա միջոցառումը նաեւ այդ մասին է վկայում։ Ուզում եմ հատուկ նշել մեր համագործակցության կարեւորությունը միջազգային կազմակերպությունների հետ եւ խոսքը վերաբերում է հատկապես այն կազմակերպություններին, ում հետ մենք մշտական կապ ենք պահում, դա իհարկե Եվրոպական միության պատվիրակությունն է, Միավորված ազգերի կազմակերպությունը, Միավորված ազգերի զարգացման ծրագիրը, Եվրոպայի խորհուրդը, ՄԱԿ-ի մյուս կազմակերպությունները եւ անընդհատ աշխատանքը, որ այս ուղղությամբ տարվում է։ Այս միջոցառումը կազմակերպվել է եւ այս միջոցառումները հնարավոր է եղել նաեւ իրականացնել բյուջետային մարդու իրավունքների բյուջետային աջակցության շրջանակներում, որ կնքված փաստաթուղթ է, պայմանագիր է եւ այդ ծրագրի համանախագահներ են հանդիսանում Հայաստանում եվրոպական պատվիրակության ղեկավարը, արդարադատության նախարարը եւ մարդու իրավունքների պաշտպանը։
Եվ այդ ծրագրի շրջանակներում իրականացվում է հատուկ ծրագիր Միավորված ազգերի կազմակերպության կողմից եւ Եվրոպական միության ֆինանսավորմամբ եւ այս երկու միջոցառումները թե հրապարակումը ժողովածուի, թե նաեւ առցանց ավտոմատացված համակարգի ներդրումը հենց այս ծրագրի շրջանակներում է իրականացում։ Ես այդ առումով ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր գործընկերներին Տիկին Դեսպան եւ հարգարժան պարոն Շարփ, մենք կարևոր նշանակության ձեռքբերում ունենք մարդու իրավունքների պաշտպանության ոլորտում, ես կարող եմ վստահ ասել։ Հարգելի գործընկերներ, այժմ ժամանակը ես խնդիրները ավելի մանրամասն կներկայացնեմ քիչ անց, հիմա խոսքը ողջույնի համար տրամադրեմ Հայաստանի Հանրապետությունում Եվրոպական միության պատվիրակության ղեկավար դեսպան Տիկին Անդրեա Վիկտորին։ Տիկին Դեսպան։ Thank you so much, Excellencies, Deputies, Mr. Ombudsman Shombi and Michaela. I'm really very honored to welcome you here today on the occasion of the discussion on the new legal instrument of the human rights defenders, especially regarding human rights protection in places of deprivation of liberty. I should say right from the beginning that the European Union has a very good cooperation with the Office of the Ombudsman. We are strongly supporting this institution, which I think is crucial to develop democracy, rule of law, and to support human rights here in Armenia. And I'm very pleased that we have such a good cooperation here. This discussion today is organized within the framework of the EU-funded project Promotion and Protection of Human Rights in Armenia, which is implemented by UNDP in close cooperation with UNFPA and UNICEF. For all of us, it is of crucial importance that the political will and the commitment by all partners are really extremely crucial for the further strengthening of the role and the capacity of the national preventive mechanism in Armenia. The high-level official representation from Armenia today, and I'm happy to see the ministers here, I think shows the political commitment of the Armenian government really to further develop, together with the international partners, the situation of human rights in Armenia. Respect for human rights is one of the key priorities in the European Union's external relations. Combating torture and ill treatment is an indispensable part of this work. The actions of the European Union aim both to prevent and eliminate any violation of human dignity and to combat the impunity of those responsible. And if I may add on a very personal note, I can see so much progress in this country since I was here the last time. The right to life, free from torture and inhuman and degrading treatment, is safeguarded by international law, including the Universal Declaration of Human Rights, the European Convention of Human Rights, the Geneva Convention and Statute of the International Criminal Court. The EU attaches great importance to further strengthening human rights in Armenia, including the right to live free from torture and inhuman treatment. The human rights dialogue with the Armenian government establishes clear conditions and principles in this area. We will have the next human rights dialogue somewhat in this spring here in Yerevan, and we will continue to discuss these questions.
and we reiterate continuously the need to strengthen the capacity of the Armenian judiciary and enhance their knowledge of Article 3, prohibition of torture, of the European Convention for Human Rights. We also stress the importance of efficient investigation of all reports about torture and ill treatment in all institutions, and the need to ensure that the investigation mechanism is independent and really fully compliant with the international commitments. The European Union's commitment to promoting human rights is also reflected in the landmark agreement on the comprehensive and enhanced partnership between the European Union and Armenia, ratified by the European Parliament on the 4th of July. And in Article 4 of this agreement, both parties are bound to cooperate in ensuring human rights and fundamental freedoms, including, again, the right to be free from torture and ill treatment. The roadmap we developed together for the agreement implementation presents a concrete action plan with regard to torture prevention and prohibition. Our commitment to human rights is also emphasized through the wide scope support that the European Union provides to Armenia. In particular, the European Union's support to civil society has been significantly increased and supports public accountability and the respect of human rights. And I must say, over the last months, we really saw very promising discussions between the government and civil society really to tackle outstanding issues. The human rights monitoring and reporting by civil society in this area complements the many millions the European Union has been investing in justice and human rights sectors through the budget support, which we will soon kick off, to promote the protection of human rights. Protection from torture through preventive, legal, investigative and enforcement reform is one of the 5 conditions of the support, together with election reform, child protection, gender equality and anti-discrimination. We acknowledge the efforts made by Armenia in the last years, including through the work of the human rights defender and the national prevention mechanism. There are still, like in every situation, there is still room for improvement and further reform of the human rights protection mechanism through expanding the mandate of the relevant institutions, civil society and public monitoring groups and their capacity building, and we are ready to support Armenia in this direction, and we are also standing ready to support the national authorities in this process through the EU-funded programs. We believe that these programs are coming timely for Armenia. We welcome the success of the measures taken so far and all the efforts of the government really to promote democracy, rule of law and human rights in this country, and we will continue to closely cooperate in this direction, and I wish us all an interesting discussion, and I am looking forward to the continuation and extension of our successful cooperation. Thank you. Շնորհակալություն Տիկին դեսպան, խոսքը փոխանցեմ հարգելի գործընկերներ Հայաստանում ՄԱԿ-ի մշտական համակարգող պարոն Շոմբի Շարփին։ Bye, Luis.
Dear colleagues, on behalf of the United Nations system and team here in Armenia, it's a great honor to join all of you, Mr. Ombudsperson, Ms. Ambassador Andrea, Michaela, dear colleagues, but all of you in the room here today, the governments and parliaments, ministers, international community, from the UN system, from the embassies, and all of those of you who are working in this space, the stakeholders, law enforcement officers, judges, and legal persons, civil society representatives. I think this is an incredibly important topic and opportunity, and I think the fact that everybody has made it through the snow here on a very cold morning really speaks to that. I would wish to say that it's always a pleasure, of course, for us to be working in partnership with our EU partners and with the ombudsperson, the HRDO. I'm reminded of the fantastic anniversary that you had just, towards the end of last year as well, and so many important achievements and accomplishments. In this particular case, the UN Convention against torture is unique in many ways and brought into the fore here, as it is the only exclusive international treaty, the first instrument entrusting national bodies, namely the national preventive mechanisms, with a key role in implementing this international treaty. And as has been mentioned, owing to the specific role of the preventive mechanism, regular visits to detention, places of detention at national and local levels, day-to-day contacts with authorities, intimate knowledge of the context. National preventive mechanisms have really an important role, a central role to play in helping to prevent torture and complementing the work of national and international bodies. But of course, to do so, NPMs need to be fully equipped, both with strong legislative mandate and also the necessary human and financial resources. And I think that's very much what we are recognizing here today. And of course, I'm pleased to say that the HRDO here in Armenia has demonstrated not only high professional levels and capacities as witnessed in the high-level accreditation, but also an appetite for innovation. And together with our partners, we're very pleased to help bring this together. Has been mentioned, our activities in this role, the UN family, we have three different UN agencies coming together in a joint program, UNDP, UNFPA, and UNICEF. This is all made possible through, we are helping to implement the EU budget support on human rights, as has been mentioned, and we're very privileged and honored to be able to do that. I will not go into the details because I know my colleague Michaela will do that, but just again to reiterate, both, the alignment between the European Convention on Human Rights and the Universal Declaration on Human Rights, and how these two instruments, which came into being just a few years apart, really are so complementary. And as well, I would just wish to note the link between human rights, fundamental freedoms, and sustainable development, and the achievement, more broadly speaking, of Armenia's long-term aspirations that we see so closely aligned. And I wish to also recognize, to reiterate, as the Ambassador has mentioned, that we see really significant progress here in the field of human rights, and we're very, very much encouraged and see this movement forward. And of course, definitely there still remains a lot to be done together, and that is exactly why we are here. So, colleagues, I'll just conclude with a short quote, if I get it right. I think it was Nelson Mandela who once said, "You don't know anything about a country until you've seen the insides of their prisons." And I think this is ultimately the spirit of what we are speaking about here today. Human rights extends, and fundamental dignity extends to every single person in a society, even or especially those within prison or deprived of liberty. So, but this, of course, that end result requires
the collective action of so many different people and institutions. Of course it's the police, but not just. And of course it's the ministries, not just. It's the, again, the investigators, it's the parliament, it's civil society, it's all of the different actors that are playing a role, and we very much appreciate the strong engagement of all of you here today, but in the longer process, of course. So let me just recommit on behalf of the UN family that we stand very much behind working with our partners, with you and with others, very much behind you, Armenian society and Armenian government in making sure that this very noble undertaking is fulfilled to the greatest possible extent. Thank you very much. Շնորհակալություն. Շնորհակալություն, պարոն Շարփ, Տիկին դեսպան, հարգարժան պարոն Շարփ, շնորհակալություն այն կարևոր շեշտադրումները, որ դուք արեցիք, թե քաղաքացիական հասարակության, թե մարդու իրավունքների պաշտպանի դերի, պետության հետ, պետական մարմինների հետ համագործակցության առումով եւ այն շեշտադրումը, որ վերաբերում էր նաեւ մարդու իրավունքների պաշտպանի հետ համագործակցությանը, խոշտանգումների կանխարգելման այդ բացարձակ արգելքի լիարժեք իրացման տեսանկյունից։ Հարգելի գործընկերներ, եւ խոսքը հիմա փոխանցում եմ Հայաստանում ՄԱԿ-ի զարգացման ծրագրի մշտական ներկայացուցիչի տեղակալ Տիկին Միխայելա Ստոյկովսկային։ Good morning, everybody. Dear Madam Ambassador, Mr. Tatoyan, Excellencies, ladies and gentlemen. It's a great privilege to sit in this panel here. As it was already mentioned, this event is organized within the frame of the project funded by the EU, promotion of and protection of human rights in Armenia, whereas we work together with UNFPA and UNICEF on several pillars that relate to human rights affairs towards prevention and promotion of human rights, and those are human rights monitoring and evaluation, non-discrimination, gender equality, and child rights. It was very, I think, comprehensively spoken of what is the complexity and the importance of these mechanisms. I would just like to re-emphasize and to summarize several important elements of the national preventative mechanisms that this project is looking at in terms of outputs. And one is facilitating the work and interaction of the national preventative mechanism with the state and non-state actors and the individuals. And in that regard, it's a really, really great pleasure, and it was already mentioned, very encouraging to see a room full of different actors, not only ministries at very high level with the minister's representation, but also different agencies, prosecutor office, special investigative services, civil society, but also academia. These are complex problems, and complex problems require complex solutions and partnerships. And this is definitely one of the most important messages I think we can take away from this work. Then the second pillar, or the second output, is about raising public awareness of the national protective mechanisms at various levels. And this event is definitely one of the core events that is aiming to contribute towards that dialogue, and we can only hope that what will happen today here, the conversation that will proceed, will be a teaser for further interest and for further engagement in this field beyond this project as well. And the third pillar, or the third output, supporting the dialogue with respective stakeholders to strategically and effectively implement its mandate, including the follow-up of recommendations. And the follow-up of recommendations, I guess, is the key word in this context, as it was also discussed in certain ways during your anniversary conference, Mr. Tatoyan. Follow-up and mitigation of the findings, dealing with the findings, is always the biggest challenge. What happens with what we observe and what we find? What is the institutional capacity and willingness and collaboration to deal with those findings? So to unpack all these issues, just a brief walk through today's focus areas. So one of the aspects that will be presented today will be international best or good experience on follow-up of these recommendations, as I already mentioned, based on a report on a study that's compiled by the Association of Prevention of Torture in the framework of the project that we are supporting. And this study is an attempt to really analyze and discuss how the
this mechanism can really plan and strategize their work accordingly, the ways they can conduct preventative visits in these institutions, how they do reporting most effectively, and how to do the recommendation and drafting process, and of course with the aim to have effective follow-up. We all spoke about partnerships and collaboration. So one instrument that will be introduced today, it was already mentioned by Mr. Tatoyan, is the chatbot. We spoke about innovation. So this is a small innovation initiatives, which is a Facebook-based platform that gathers, that shares information around the work of the NPM, and also gathers information and inputs. It was already mentioned by Mr. Tatoyan that I think around 300 entries have been already active in this platform. And last but not least, what we will unpack today is the national NPM, or the National Preventative Mechanism legal standards as a guide for the respective stakeholders on international and national standards. There was a very comprehensive review of the international legal framework around this issue. I would just like to make a small emphasis on the optional protocol of the Convention Against Torture that really unpacks the issues that the resident coordinator was mentioning: independence, resources, multidisciplinarity, and access. And I would just also like to make a small footnote that resources are very much relevant for independence as well. So these are very mutually interlinked issues. It was already mentioned by Madam Ambassador that we have something to really celebrate or to reflect on, the National Human Rights Strategy and Action Plan that were adopted. But I would also like to mention the important amendments of the law on police that envisioned audiovisual recordings in terms of investigation processes, and the 10 pilot police stations where these audiovisual recordings are being implemented. So practical steps forward. So without further ado, I would like us to all have a very engaging and productive day, and hopefully go with many important takeaways that will encourage us to invest in this work further, as it is always a work in progress. And just to briefly reflect on what the resident coordinator mentioned around the SDGs, this conversation is part of the Sustainable Development Goal 16, which works, it looks at governance and peace and issues like that. And in our UN circles, we call this SDG the enabler, which is a very important notion that I would like to wrap up my intervention with. Enabler meaning that without achieving issues that are covered by this SDG, the assumptions that the other sustainable development goals will be achieved can be put under question mark. So that means enabling all the other development priorities to be sustainably achieved. So on that note, I would like us to go away with considering not only the relevance of human rights in this particular conversation, but how do these issues really affect the overall development and sustainability of societies. Thank you very much, and have a good day. Շնորհակալություն Տիկին Ստոյկովսկա։ Ես ուզում եմ հատուկ նշել, հարգելի գործընկերներ, որ խնդիրների բավականին շատ խնդիրներ ունեմ ներկայացնելու։ Ես դրանք կներկայացնեմ 5 րոպե անց։ Ես առաջարկում եմ 5 րոպե մենք ունենանք ընդմիջում, որտեղ լրագրողները հարցեր ունեն մի փոքր մեր հյուրերին եւ Տիկին Դեսպանին, եւ մենք 5 րոպեից կշարունակենք, խնդրում որտեղ բոլորս մնում ենք, 5 րոպեից կշարունակենք քննարկումը։ Շնորհակալություն։
Հարգելի գործընկերներ, մենք շարունակենք քննարկումը, շնորհակալություն, որ մեզ հետ եք եւ ես հիմա կներկայացնեմ արդեն այն իրավական չափանիշները, որ մենք մշակել ենք, սա դարձյալ ուզում եմ նշել, ես ուզում եմ նորից իմ երախտագիտությունը հայտնել մեր միջազգային գործընկերներին, Եվրոպական միության պատվիրակությանը, դեսպանի գլխավորությամբ ՄԱԿ-ին, գրասենյակին, պարոն Շոմբիշարպին, պարոն Մարիասինին, ով այստեղ չէ հարգելի պատճառով, եւ որ մի համատեղ ջանքերով ստեղծեցինք սա առաջին փորձն է, ոչ միայն մարդու իրավունքների պաշտպանի Հայաստանի, այլ նաեւ համաեվրոպական, իսկ ավելի բարձր մակարդակով, եւ սա իրենից ենթադրում է մարդու իրավունքների պաշտպանի իրավաբանություն, անգլերեն ասած jurisprudence, եւ այստեղ կան հստակ մշակած իրավական ստանդարտներ, որոնք հիմնված են, մշակվել են մեր աշխատանքների արդյունքում, եւ հատուկ կառուցվածք ունի, առաջինը վերաբերում է ոստիկանության համակարգում եղած խնդիրներին, արդարադատության նախարարության քրեակատարողական համակարգում եղած խնդիրներին, երկրորդն առնչվում է։ Մենք ունենք հարցեր հոգեբուժարաններին են վերաբերում, ունենք հարցեր, որոնք վերաբերում են տրանսպորտային միջոցներով ազատությունից զրկված անձանց տեղափոխելուն, դատարանների խցերում մարդկանց պահելուն եւ այլն։ Ուզում եմ նաև նշել, որ իհարկե ոլորտում կան դրական զարգացումներ, յուրաքանչյուր ոլորտում, բայց ես դրանց վրա չեմ կենտրոնանա, կարծում եմ յուրաքանչյուր մարմին ինքը առիթ բազմաթիվ ունենում է կենտրոնանալու այդ դրական որոշակի զարգացումների վրա։ Ես հիմա կանդրադառնամ ժամանակը նաև արդյունավետ օգտագործելու համար խնդիրներին, որ առկա են այս համակարգերում եւ մեր արձանագրած։ Նախ, եթե սկսենք ազատությունից զրկման սկզբնական փուլերից եւ երբ մարդը բերման է ենթարկում ոստիկանություն, այստեղ շարունակում է համակարգային խնդիր մնալ այն, որ խախտումները բազմաթիվ են երբ մարդ ազատությունից զրկման սկզբնական փուլերում, կապված մարդու նվազագույն իրավունքների երաշխավորման հետ։ Խոսքը վերաբերում է փաստաբանի իրավունքին, լռելու իրավունքին, բժշկի իրավունքին, տեսակցելու իր եւ կապվելու իր նախընտրած անձի հետ եւ այլն։ Ուզում եմ հատուկ նշել, որ ցավոք սրտի շարունակում են դեպքերը, երբ հրավերները ոստիկանության բաժիններ, այսպես եթե անվանենք, տեղեր ունենում նաև խախտումներով եւ սկզբնական փուլերում մարդիկ հայտնվում են շատ ռիսկային վիճակում։ Մենք խնդիրներ ունենք նաև նրա հետ, որ այն փաստաթղթերը, որոնք վերաբերում են ազատությունից զրկման պայմանների ֆիքսելուն, ժամանակը եւ այլն դարձյալ վարվում են խախտումներով։ Չկա միասնական մոտեցում։ Դրանից բացի նաև մենք առաջարկ ենք ներկայացնել եւ ավելի մանրամասն աշխատում ենք, որպեսզի մեր գործընկերներին ոստիկանության ներկայացնենք էլեկտրոնային գրանցման համակարգ ներդնելու ուղղությամբ, որ լինի միասնական, որտեղ մենք շատ դեպքեր ունենք, երբ մարդը հատկապես ոստիկանության մի բաժնից մյուս բաժին է տեղափոխվում, հատկապես երբ մարզերի հետ է կապված, լրջագույն խնդիրներ ժամկետների ֆիքսման հետ կապված։ Եվ ուզում եմ հատուկ նշել, որ մեր սկզբունքային մոտեցումն է, որ կապ չունի վարույթի տեսակը։ Ազատությունից զրկելը միասնական մեխանիզմ է։ Մեկ տրամաբանություն է ենթադրում, այս ողջ մեխանիզմը սկսում է աշխատել այն առաջին պահից սկսած, երբ մարդը զրկվում է ազատությունից, ստիպված է հետևել ոստիկանի կամքին, այլ կերպ ասած, փողոցից սկսած։ Եվ եթե պետությունը գնում է այդ կարևոր արժեքի սահմանափակմանը, պետությունը ունի պարտավորություն ապահովելու մարդուն համապատասխան երաշխիքներով։ Եվ բերման ենթարկելու ողջ process-ի հետ կապված պետք է ասեմ, որ դեռ մենք ունենք այս խնդիրը։ Իհարկե ոստիկանությունը նույնպես ունի համապատասխան ֆիզիկական ուժ եւ այլն գործադրելու հնարավորություն, բայց դրա համար կան օրենքով նախատեսված հիմքեր, ընթացակարգ եւ այլն, որը նույնպես մենք մանրամասն հետևում ենք։ Ուզում եմ նշել կարևոր հարց, որ մենք ոստիկանության համակարգում արձանագրել ենք, դա բժշկական անձնակազմերի կողմից վնասվածքները արձանագրելու խնդիրներն են։ Բժշկական գաղտնիքի պահպանության հետ կապված խնդիրները, երբ մարդը հետազոտվում է, բժշկական հետազոտման է ենթարկվում ոստիկանության ծառայողի ներկայությամբ եւ հետեւաբար չի երաշխավորվում բժշկական գաղտնիքը եւ նաեւ բժշկի անկախությունը։ Բժշկության հարցին անդրադառնալով, եթե հիմա համակարգային համակարգի առումով անդրադառնամ արդարադատության նախարարության քրեակատարողական հիմնարկներին, ուզում ասել այստեղ
իհարկե կան դրական որոշակի դարձյալ զարգացումներ, կապված սննդի տրամադրման նոր համակարգի որոշակի քրեակատարողական հիմնարկներում ներդրման, որոշ վերանորոգման աշխատանքների իրականացման, օրենսդրական փոփոխությունների եւ այլն, բայց դարձյալ ունեն խնդիրներ համակարգային առումով, որոնք շարունակվում են, իսկ դրանց մի մասը նույնիսկ քրոնիկ վիճակից չի անցնում առաջ։ Քրեակատարողական հիմնարկներին առնչվող համար 1 խնդիրը շարունակում է մնալ բժշկական օգնությունն ու սպասարկումը։ Ստեղծվել է քրեակատարողական բժշկության կենտրոն, բայց պետք է ասեմ, որ մեր դիտարկմամբ այդ քրեակատարողական համակարգում բժիշկները դեռ չունեն անկախություն լիարժեք։ Եվ այդ կարծատիպային մոտեցումը կա անկալումների, որ նրանք քրեակատարողական ծառայողներ են։ Դրանից բացի մենք արձանագրել ենք նաև դեպքեր, երբ վարչակազմերը ճնշումներ են գործադրում բժիշկների նկատմամբ, փորձելով սահմանափակել նրանց անկախությունը։ Սա նույնպես խնդիր է։ Քրեակատարողական համակարգում մենք ունենք լուրջ խնդիրներ կապված բժշկական գաղտնիքի պահպանության հետ։ Շատ հաճախ քրեակատարողական ծառայողը լիարժեք տեղյակ է հիվանդության բոլոր հանգամանքներից։ Սկսած դեղամիջոցի այն չափաբաժնից, դոզայից, որ պետք է տա ազատազրկվածին, մինչև բուժման պայմաններ եւ ընդհանրապես բուժման ընթացակարգ։ Սա մարդու իրավունքների կոպիտ խախտումներ են։ Մենք նույնիսկ ունենք դեպքեր, երբ անգիր գիտի քրեակատարողական ծառայողը հոգեմետ ինչ դեղամիջոցներ է ստանում ազատությունից զրկված մարդը, մեթադոնային ինչ բուժման է ենթարկվում եւ ինչ շափաբաժիններով եւ այլն։ Էլ չեմ ասում խցակիցները, որ նաեւ դրա պատճառով տեղեկանում են այդ առումով եւ նաեւ ողջ քրեակատարողական հիմնարկը։ Դեպքեր ունենք, երբ հարկից հարկ քրեակատարողական ծառայողը բարձր ձայնով դեղամիջոցի չափաբաժիններն է ասում, որ բնականաբար բոլորը լսում են, այդտեղ անիմաստ է անգամ խոսել բժշկական գաղտնիքի մասին։ Բժիշկների նկատմամբ ցավոք սրտի վստահությունը ցածր մակարդակի վրա է գտնվում։ Սա նաև պայմանավորված է նրանով, որ բժշկի աշխատանքը գրավիչ չէ քրեակատարողական հիմնարկում աշխատելու համար։ Սա լուրջ խնդրեմ է։ Եվ բժիշկների համար չկան վերապատրաստման պատշաճ ծրագրեր համակարգային իմաստով։ Դրանից բացի մենք իրականացրել ենք դիտարկումներ եւ վերապատրաստումներ ենք իրականացրել միջազգային ծրագրերի օգնությամբ ՄԱԿ-ի կոնկրետ դեպքում, որոնք առնչվում են բժիշկների մասնագիտական որակավորման բարձրացմանը եւ այլն։ Դրանից բացի ես ուզում եմ նաեւ նշել, որ քրեակատարողական բժշկության կենտրոնի հետ մենք իհարկե պետք է տանենք մանրամասն այդ մեր կառույցը աշխատանքներ, բայց մենք հիմա աշխատում ենք շատ սերտ քրեակատարողական ծառայության, արտադրության նախարարության եւ առհասարակ հիմա նաեւ հրապարակային եմ հնչեցնում, որ պետք է պրակտիկայում ապահովել բժիշկների գաղտնիությունը, անկախությունը։ Այդ կենտրոնը դրա համար է ստեղծվել։ Իսկ քանի որ այսօր չկա անկախություն, որտեղ կարծրատիպային շատ բժիշկներ իրենք հենց այն մտայնությամբ են աշխատում, որ իրենք նույն քրեակատարողական ծառայողներն են։ Հակառակը բժիշկներ կան, որ քրեակատարողական ծառայություն են փորձում հետ վերադառնալ կամ բուժանձնակազմ, ինչու, որովհետև այնտեղ երաշխիքները ենթադրեն կարող են ավելի բարձր լինել սոցիալական ոլորտի։ Ցավոք սրտի բժիշկների համար դա այդպես չէ, ինչը խնդիր է։ Եվ այստեղ հսկողության համակարգերի համար կենտրոնացված, այսպես համակարգված հսկողության տեսանկյունից նույնպես ունենք խնդիրներ։ Մենք շատ խնդիրներ ունենք կապված հոգեկան առողջության խնդիրներ ունեցող մարդկանց քրեակատարողական հիմնարկում պահելու հետ, նրանց բժշկական օգնության հետ կապված։ Ցավոք սրտի մասնագետների պակաս կա։ Մենք ունենք դեպքեր, երբ մեկ մասնագիտացման բժիշկը ստիպված է մի քանի ոլորտներ սպասարկել, սկսած օրինակ ատամնաբույժին կարող է վերապահվել ինչ-որ ծառայություններ, ինչը լուրջ խնդիրներ է առաջացնում։ Կարևոր է այն, որ մենք դեպքեր ենք արձանագրել, երբ դատապարտյալների հիվանդանոց քրեակատարողական հիմնարկում են, հենց առավելապես նաև այդ խնդիրները կենտրոնացած։ Սա նույնպես լուրջ խնդրեմ է։ Եվ կարևոր խնդիր է բժիշկների մասին խոսեցինք, նաև քրեակատարողական ծառայողների վիճակը, եւ պետք է ասեմ, որ նրանք նույնպես տարական պայմաններից շատ հաճախ զրկված են։ Եվ ինչու ենք մենք անընդհատ աշխատողների վիճակը շեշտում, որովհետեւ ռեսուրսների պակասի պատճառով հաճախ ռեսուրսների պակասը հանգեցնում է մարդու իրավունքների կոպիտ խախտումների։ Օրինակ քրեակատարողական ծառայողների պակասի պատճառով կարող են ազատությունից զրկված անձինք զրկվել զբոսանքի հնարավորությունից եւ այլն։ Սա նույնպես լուրջ խնդիր է։ Դրանից բացի ուզում եմ կարևոր շեշտադրում անել եւ առանձնացնել սոցիալ-հոգեբանական աշխատանքները, որոնք ցավոք սրտի նույնպես համակարգային առումով խնդիրների առաջ են կանգնած։ Այս ամենը ես իհարկե ինչ ասում եմ, հարգելի գործընկերներ, սա տարիներով կուտակված բնականաբար համակարգային լուրջ խնդիրներ են, որոնք շարունակական աշխատանք են պահանջում։ Մենք ունենք մի վիճակ, երբ մարդու հետ չեն տարվում պատշաճ սոցիալ-հոգեբանական աշխատանքներ, մարդը չի նախապատրաստվում պատշաճ կերպով ազատ արձակվելուն, մինչդեռ
ազատությունից զրկման վայրում հայտնվելու առաջին պահից սկսած պետությունը պետք է նրա համար պարզ դասնի այն ճանապարհը, որ նա պետք է անցնի ազատ արձակվելու համար։ Այսինքն աստիճանական ազատ արձակման մեխանիզմ պետք է լինի։ Իսկ այսօր ստացվում է հաճախ մենք մարդուն փակում ենք խցում, հաճախ նա ունենում է 23 ժամ մնում է այդ խցում, ես նկատի ունեմ 1 ժամը ընդամենը զբոսանքի համար, եւ վերջում ասում ենք պայմանական վաղաժամկետ ազատման համակարգը կիրառելի չէ այս մարդու նկատմամբ, որովհետեւ նա պատրաստ չէ ազատ արձակման։ Չի կարող պետության կողմից իր պարտավորությունների ոչ պատշաճկատման համար մարդը զրկվել ազատ արձակվելու հնարավորությունից վաղաժամ։ Մենք իհարկե առաջին փորձ ունեցանք, երբ մարդու իրավունքների պաշտպանի առաջարկների հիման վրա մշակվեց օրենսդրական փաթեթ, Արդարադատության նախարարության եւ ազգային ժողովի համատեղ աշխատանքի արդյունքում ընդունվեց այդ փաթեթը, այնտեղ շատ կարեւոր միջոցառումներ կան, այսպես կարգավորումներ կան, օրինակ արգելվում է տույժի միջոց կիրառելը, եթե մարդը գտնվում է բուժման process-ում։ Օրինակ կարճաժամկետ մեկնման հնարավորություն նաեւ այն մարդկանց, ովքեր իրենցից չեն ներկայացնում, բայց օրինակ ծանր հանցագործության համար են դատապարտված եւ այլն։ Ուզում նշել, որ այսօր լուրջ խնդիր է դարձել կալանավորված անձանց տեսակցությունների նկատմամբ արգելքը, եթե առնչվում է մերձավոր ազգականներին։ Այլ կերպ ասած, մերձավոր ազգականների հետ կամ ընտանիքի անդամների հետ տեսակցությունները։ Այսօր այդ պրակտիկան դարձել է մարդուն լրացուցիչ զրկանքներ պատճառելու բնույթ։ Սա խնդիր է եւ իմ համոզմամբ մենք մշակել ենք օրենսդրական մեծ փաթեթ, իմ համոզմամբ իրավունք չունի քննիչը սահմանափակել մարդու տեսակցությունը իր մերձավոր ազգականի հետ։ Եվ դա պետք է ուղեկցվի կոնկրետ երաշխիքներով եւ ունենա կոնկրետ չափանիշներ։ Ես քննչական կոմիտեի ղեկավարի հետ քննարկել եմ, շատ պատշաճ քննարկում ենք ունեցել եւ ես շնորհակալ եմ, որ կա այդ ընկալումը, որ իրոք խնդիրը կա եւ մենք պետք է կարգավորման ենթարկենք։ Քննարկել եմ գլխավոր դատախազի հետ եւ նաեւ մշակել ենք օրենսդրական նախագծերի փաթեթ, որը նախատեսում է քննիչին մեխանիզմ, որով քննիչը չի ունենա այդ հնարավորությունը, միջդատական վարույթում դա կանի առնվազն դատախազը, այդ մեր փաթեթի համաձայն, եւ դատական վարույթում նույնպես կենթարկվի դա վերանայման։ Դա պետք է լինի կոնկրետ որոշմամբ եւ հիմնավորված յուրաքանչյուր դեպքում։ Պետք է լինի բողոքարկման հնարավորություն, որոշումը պետք է հանձնվի անձին։ Պետք է լինի ժամկետներով սահմանափակված եւ պարբերական վերանայվի անկախ նրանից մարդը բողոքում է թե չէ։ Եվ հետագայում, երբ գործը փոխանցվում է դատարան, պետք է դատական վարույթի շրջանակներում դատանը եւս մեկ անգամ անդրադառնա, որտեղ մենք շատ ունենք դեպքեր, երբ օրինակ 1 տարի մարդը զրկված է նախաքննության ընթացքում կալանքի ժամանակ իր մերձավոր ազգականներին, ընտանիքին, երեխային տեսնելու հնարավորությունից, ուղարկվում է գործը դատարան, դատանը չի անդրադառնում այդ հանգամանքին։ Բայց դատանը պետք է անդրադառնա, գործը ընդունում է իր վարույթ, արդեն ինքն է պատասխանատուն դառնում։ Նա պետք է անդրադառնա, ասի նպատակահարմար համարում եմ, թե ոչ։ Այսօր ցավոք սրտի չկա եւ դրա մյուս խնդրը կա։ Քրեակատարողական համակարգը հիմք է ընդունում քննիչի որոշումը, ինչ որոշում, լինում է գրություն, նաեւ որոշում, այս վերջերս եւ շարունակում է այսպես զրկել մարդուն իր ընտանիքի հետ կապից։ Մենք դեպքեր ունենք, երբ մեզ փաստաբաններից մեկն էր ինձ ասում, երբ մարդը պարզապես խնդրում է իր մոտ շուտ գնալ, հաճախ գնալ, որ տեղեկություն պատմի իր երեխաներից, ասենք, սա օրինակ անմարդկային վերաբերմունքի հատկանիշներ են եւ կարեւոր նշանակություն ունի, որպեսզի մենք ասա այնքան խորացած, քրոնիկ առումով խորացած խնդիր է, որ մենք պետք է գնանք լուրջ համակարգային փոփոխությունների։ Արդարադատության նախարարի հետ մենք նույնպես քննարկել ենք, ես մոռացա նշեմ, եւ մենք նախարարի հետ պայմանավորվել ենք, որ այս հարցերը պետք է գան եւ նոր քրեական դատավարության օրենսգրքի շրջանակներում լուծումները ավելի կկոնկրետացնեն, կքննարկեն գործընկերների հետ, բայց այս հարցերը նույնպես պետք է պարտադիր կարգավորում ստանան, որպեսզի մենք կարողանանք ունենանք այս հարցերում լուրջ տեղաշարժեր լուծումների առումով։ Քրեակատարողական համակարգում իհարկե կան այլ խնդիրներ, վերանորոգումների հետ կապված, նյութական պայմանների հետ կապված։ Մենք այսօր ունենք լուրջ խնդիրներ նուբարաշեն քրեակատարողական հիմնարկի եւ մի շարք այլ քրեակատարողական հիմնարկների։ Հատուկ ուզում եմ անդրադառնալ արմավիր քրեակատարողական հիմնարկին։ Արմավիր քրեակատարողական հիմնարկը պետք է հնարավորին շտապ ենթարկվի վերանորոգման, որովհետև այնտեղ արդեն այնպիսի նշում, այսպես հատկանիշներ են վերանորոգման, խողովակների, պատերի եւ այլնի հետ կապված, եթե մենք այդ քրեակատարողական հիմնարկը հրատապ կերպով չվերանորոգենք կոնկրետ ուղղություններով, նա կարող է ոչ
այսպես հերո անցյալում դառնալ նույն ու բարաշեն քրեակատարողական հիմնարկը։ Ես հատուկ եմ այսպես շեշտում, որովհետև այդտեղ մենք ունենք արդեն լուրջ խնդիրներ բավականին։ Հիմա անդրադառնամ հարգելի գործընկերներ հոգեբուժարաններին եւ հոգեբուժարանների հետ կապված նաեւ այստեղ մենք բազմա այսպես ենթակայությամբ կան կազմակերպություններ, այստեղ մենք ունենք տարածքային կառավարման նախարարությունը, որ մարզպետարանների միջոցով է նաև դրանց ենթակայությունը կա, առողջապահության նախարարության համակարգում, աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության համակարգում եւ Տիկին Բաթոյանի հետ մենք քննարկել ենք շատ լավ նաև այս հարցերը։ Հոգեբուժարանների հետ նաև արագ ասեմ, որ կարևորագույն մենք խնդիր ունենք նախ մարդկանց հոգեբուժարաններում տեղավորելու, բուժման ենթարկելու հետ։ Մարդիկ հաճախ հոգեբուժարաններում հայտնվում, պահվում են ապօրինի բժիշկների չիմացության, իրազեկման պակասի եւ մի շարք այլ խնդիրների պատճառով։ Նախ ուզում եմ նշել, որ շատ բացասական երբեմն այս վերջերս էլ երկու տեղից եղավ, բացասական մոտեցումներ, երբ օրինակ մենք խնդիրը հայտնաբերում ենք, մեկ էլ հոգեբուժարանի ղեկավարությունը փորձում է պիտակավորել, թիրախավորել, խարանի ավելի խտրականության ենթարկել հոգեբուժարանում բուժվողներին, այսպես այն պատրվակի տակ խնդիրները թաքցնելով, որ հոգեկան շատ կներեք այդ բառի համար, հոգեկան հիմնադրամներից կամ գժեր, ինչպես որոշ դեպքերում անվանում են, խնդիր ինֆորմացիան եկել եք հարցնում եք, հետո գնում եք հիմք եք ընդունում, խախտումներ եք արձանագրում։ Ես հատուկ ուզում եմ նշել, որ մեր կառույցը աշխատում է հատուկ մասնագետների միջոցով վերապատրաստում անցած, հատուկ միջազգայնորեն ընդունված ուղեցույցերի հիման վրա։ Մենք ունենք հոգեբուժներ, մենք ունենք բժիշկներ, մենք ունենք սոցիոլոգ, մենք ունենք հոգեբաններ, որոնք բարձրակարգ մասնագետներ են, եւ մենք ունենք իրավաբաններ։ Եվ նրանց միջոցով մենք նաեւ նրանց օգնությամբ իրականացնում ենք, ես անձամբ ինքս բազմիցս նույնպես հայցելում եմ քրեակատարողական ներողություն հոգեբուժարաններ։ Եվ ուզում եմ հատուկ նշել, որ կան նաև մի քանի դեպք եղել է, երբ այդ կերպ փորձ է կատարվում ճնշում գործադրել նաև շահառուների որոշակի խմբերի վրա մարդու իրավունքների պաշտպանի տեղեկություններ հաղորդելու համար։ Մենք դրանք շատ քիչ են, մենք կանխել ենք իհարկե շատ արագ եւ այստեղ ուզում եմ կարեւորել կառավարման մարմինների առողջապահության նախարարության հետ ենք աշխատում այս ուղղությամբ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության մյուս գործընկերների հետ։ Բայց ցավոք սրտի խնդիրը համակարգային է եւ հաճախ վերահսկողության մեխանիզմների այսպես ապակենտրոնացված համակարգը նույնպես խնդիրներ է ստեղծում եւ հաճախ մի հոգեբուժական կազմակերպությունը մի դեպքում կարող է կոչվել առողջության կենտրոն, մի դեպքում հոգեբուժարան, բայց մեծ հաշվով բժշկական օգնություն է մատուցում հոգեկան առողջության խնդիր ունեցող մարդուն տարբեր պրակտիկա ունենալով։ Ես ուզում եմ նաև նշել, որ այսօր համակարգային խնդիր է հոժարակամ եւ հարկադիր բուժման հետ կապված խնդիրները։ Մարդը երբ հայտնվում է հոգեբուժարանում, մենք ունենք երկու կամ այդ խնդրի առաջ է կանգնում երկու մեխանիզմ՝ հոժարակամ եւ հարկադիր բուժում։ Հոժարակամի դեպքում շատ են դեպքերը, հոժարակամը ենթադրում է, որ պետք է մարդը հստակ համաձայնություն տա։ Ընդ որում երկու հարցի հետ կապված՝ հոսպիտալացման եւ բուժման հետ կապված։ Պարտադիր խնդիրներ են, դրանցից յուրաքանչյուրի վերաբերյալ պետք է լինի անձի համաձայնությունը։ Բայց շատ հաճախ մենք ինչ ունենք։ Պատմագրերը լրջագույն խնդիրներով լրացված, նույնիսկ ախտորոշումները չկան։ Ախտորոշումների տեղը ձևակերպներ են, որ բժիշկը ինքը հետո չի կարողանում մեզ դա ասի։ Դրանից բացի մենք ունենք դեպքեր, երբ մարդը հոգեբուժական նախ ներողություն այդ համաձայնությունները երբ ստանում են մարդկանցից, ընդհանրապես հաճախ ֆիկտիվ ձևական բնույթ է կրում։ Մենք ունենք համաձայնություններ, որ ոչ անուն ազգանուն կա, ոչ ամսաթիվ կա, ոչ ստորագրություն կա, ինչ որ ենթադրենք այդ նշան է դրած ալիքաձև եւ այլն։ Սա նույնպես շատ մեծ խնդիր է առաջացնում։ Եվ մենք ունենք դեպքեր, օրինակ բացա ենթադրենք իմ զեկուցում էլ նաեւ կա, ես հատուկ ինձ հետ նշել էի, որպես նույնիսկ դեղերը թվարկեի, երբ մարդը 18 օր այդ ֆորմալ ընդհանրապես հստակ առանց համաձայնությունը ունենալու 18 օր ենթարկվել է բուժման հոգեբուժական կազմակերպությունում այն դեպքում երբ չի եղել ոչ նրա համաձայնությունը ոչ է հաստատված հիվանդության փաստը ընդհանրապես այդ ֆորմալ համաձայնության հիման վրա մենք ունենք դեպք երբ մարդը քանիցս խնդրել է այդ ֆորմալ համաձայնությունը այսպես ճակերտում ասենք համաձայնություն տալուց հետո քանի անգամ խնդրել է, հետո սկսել է գիտակցել, այսպես որ դա իրականում դրա հիման վրա են պահում, քանիցս խնդրել են եւ գրավոր, որ իրեն բաց թողեն հոգեբուժական հիմնարկից, բաց չեն թողել եւ այդպես շարունակել են բուժումը։ Գործունակ մարդ
չափահաս մարդ։ Մեր աշխատակազմի միջամտություններից հետո է, որ նման դեպքերում եղել են նաև, երբ այդ անձինք կարողացել են գնալ տուն, այսպես ասեմ։ Իհարկե մենք ոլորտում ունենք այստեղ նույնպես որոշ դրական զարգացումներ։ Օրինակ առողջապահության նախարարը իմ զեկույցի իման վրա ստորագրել է զսպման միջոցների նոր կիրառման նոր կարգ։ Կան որոշակի վերանորոգման աշխատանքներ են ընթանում որոշ հոգեբուժարաններում։ Բայց օրինակ, այսպես, եթե օրինակ դուք տեսնեք հոգեբուժարաններից նախարարություններից մեկը, չգիտեմ, շփոթվել էր թե ինչ, մեզ ուղարկել էր հոգեբուժարանի պատասխանը իրենց մեր զեկույցին։ Եթե այդ պատասխանը օրինակ ուսումնասիրենք, դա կլասիկ օրինակ է, թե ինչպես հոգեբուժարանում մարդը կարող է ենթարկվել խտրականության, այլ վիրավորանքի բառերով այդ մարդկանց նկատմամբ, ինչպես կարող են բառացի եմ ասում այդ անբարոյական եւ այսպես մեզ չգնահատել մեր աշխատանքը, այսինքն դա սա նույնպես կարևորագույն հարց է, որ մենք պետք է նույնպես համատեղ նաեւ ջանքերով զբաղվենք այս հարցով։ Լուրջ խնդիրներ են իհարկե արկա բժշկական մատյանների, փաստաթղթերի լրացման հետ կապված։ Ընդ որում ես դիմել եմ Սահմանադրական դատարան անգործունակ եւ անչափահաս անձանց հոգեբուժարան տեղավորելու համաձայնության հետ կապված, որ նրանց կարծիքը հաշվի չի առնվում, երբ նրանք տեղավորվում են հոգեբուժարանում։ Եվ մենք ունենք դեպքեր, երբ բողոքներ ունենք, օրինակ հասարակական կազմակերպությունը մեզ դիմել է, ասում է այս երեխան եղել է մեր շահառում, նրա քույրը տեղավորել է իմ հոգեբուժարանում, որպեսզի տիրանա բնակարանին։ Եվ այդպիսի դեպքեր կան, մենք իրականում ունենք։ Երբ այդ դեպքերով փորձում ենք հասկանալ, պարզվում է, որ ոչ կարծիքը լսել, այսինքն խոսքը վերաբերում է կարծիքը լսելու նման մեխանիզմ չկա, որը նույնպես շատ մեծ խնդիր է եւ մենք այդ ուղղությամբ նույնպես աշխատանքներ ենք տանում։ Հոգեբուժարանների հետ կապված կարող ենք շատ իհարկե նշել, ես ամփոփելով երկու հիմնական ոլորտեր նշեմ, առանձնացնեմ, նախ հոգեբուժարաններում դարձյալ լուրջ խնդիր է մնում համենքահեն ծառայությունների բացակայությունը։ Մարդիկ մեկուսացված, խտրականության ենթարկվելով խարանի ներքո պահվում են այդ հոգեբուժական հաստատություններում։ Դատարանները նույնիսկ հարկադիր բուժման դեպքում դատարանները այնքան ծանրաբեռնված են, որ մարդը, եթե հոգեբուժական կազմակերպությունն է անգամ դիմում, կարող է ասենք ամիսներով մնալ հոգեբուժարանը։ Մարդը կարող է տարիներով մնալ հոգեբուժարանը։ Մենք ունենք դեպք, երբ 2 տարի եւ ավել առանց այդ պատշաճ հիմքերի մարդը պահվել է հոգեբուժարանում։ Եվ ես նույնիսկ մի դեպքերից մեկով այնքան անելանելի էր վիճակը, որ բացակայուն դատական խորհրդին եմ դիմել գրավոր, վերջերս, որ միջոց ձեռնարկենք նախ պրակտիկան այդ դատական նիստերի ձգձգման լուծվի եւ նաեւ այդ դատավորի նկատմամբ ինչ որ միջոցներ ձեռնարկվի, որովհետեւ այսպես շատ վատ է այդ առումով վիճակը եւ ես կարեւորում եմ, որ հիմա մենք արդարադատության նախարարության մեր գործընկերների հետ մշակել է դատաիրավական բարեփոխումների փաթեթ եւ դատավորների կարգապահական պատասխանատվության ենթարկելու հանձնաժողովում մարդու իրավունքների պաշտպանի ներկայացուցիչը նույնպես կա։ Սա շատ կարեւոր է, որ մենք նաեւ հասկանանք այդ ոլորտում, որտեղ մենք շատ դեպքեր ունենք, երբ այդ կարգապահական այս գործող դատական օրենսգրքի պայմաններում որոշ երկար ժամանակ կարգապահական հանձնաժողով պարզապես անգործության էր մատնված, որովհետև մեխանիզմը այնպես էր արված, լծակներ չկային եւ ներքին պայմանավորվածություններով հնարավոր չէր լինում ոչ մի դատավորի կարգապահական գրեթե պատասխանատվության ենթարկել, անընդհատ մերժվում էին։ Մյուսը, որ եւ նաեւ ուզում եմ եւս մեկ անգամ նշել, շատ լուրջ խնդիրներ են պատմագրերի լրացման հետ կապված։ Ախտորոշումները բացակայում են, ախտորոշումները լուրջ խնդիրներով են նշված եւ մարդը այդպես շարունակաբար մնում է հոգեբուժարանում։ Ուզում եմ նշել, որ մեր աշխատակազմը իրականացրել է հատուկ ՄԱԿ-ի մարդու իրավունքների գերագույն հանձնակատարի հայտարարած այս մրցույթը, այսպես շահելով, մենք իրականացրել ենք 90-ից ավել հոգեբույժի վերապատրաստում 3 հիմնական խմբով։ Առաջինը իրավական խնդիրներն ենք ներկայացրել, վատ վերաբերմունք, խոշտանգում եւ այլն։ Երկրորդը մատյաների լրացման կարգերը, բուժման հետ կապված առանձնահատկությունները եւ երրորդը հոգեբանի, հոգեթերապևտի, հոգեբույժի աշխատանքները, այդ առանձնահատկությունները, առանձնազրույցների առանձնահատկությունները եւ այլն։ Եվս երկու խնդրի անդրադառնամ։ Առաջինը դատարանների խցերն են եւ այն իրավիճակները, երբ մարդը ուղեկցվում է քրեակատարողական հիմնարկից դատարան։ Նախ լիազորությունների սահմանազատման առումով լուրջ ունեն խնդիրներ՝ ոստիկանություն, դատական կարգադրիչներ եւ քրեակատարողական ծառայողներ։ Անընդհատ վեճ է ով ինչ կարող է անել։ Սկսած
երբ մարդը դուրս եկավ քրեակատարողական ծառայողից, հիմնարկից, սկսած այն հարցից, թե ով է սնունդը տալիս, ինչ սնունդ է անձին տրվում, ով է պարտավոր ապահովել նրանց անվտանգությունը, դատարան հասան այնտեղ խցերում տեղաբաշխումը ինչպես է լինում, ինչպես է անվտանգությունը ապահովելու, որտեղ մարդը կարող ժամերով այնտեղ մնա։ Ոստիկանությունը չունի պատշաճ իրավասություններ, քրեակատարողական ծառայությունը նույնպես այստեղ էլի խնդիրներ կա ծառայության իրավասությունների տարանջատման առումով, դատական կարգադրիչները նույնպես այստեղ ազդեցություն չունեն։ Ստացվում է, այսպես իրար վրա գցելով, ներողություն եմ խնդրում այդ ձևակերպման համար, արդյունքում տուժում է մարդը։ Մենք ունենք դատարաններ անգամ, որտեղ խցեր չկան առհասարակ, եւ դատական նիստերի մարզերում նստավայրերի այդ կոնկրետ նստավայրերում կալանքով անձանց դեպքում նիստեր չեն հրավիրվում, այլ հրավիրվում են ուրիշ քաղաքում։ Օրինակ Աշոցքում եւ Արթիկում դատարանների նստավայրերում խցեր չկան։ Եվ եթե կալանքի տակ գտնվող մարդ կա, դատականիստը անցկացվում է, ասենք, Մարալիկում, օրինակ, կամ Գյումրիում, ասենք թե։ Գեղարքունիքի մարզում չկա, ասենք, Մարտունիում։ Եվ եթե կարիք է առաջանում, նիստը դատականիստը անցկացվում է Գեղարքունիքի մարզի մեկ այլ քաղաքում։ Սա նույնպես խնդիր է, որովհետև կապված է անընդհատ անձանց տեղափոխության եւ այդ ազատությունից զրկման process-ը նույնպես մեր ներողություն տեղափոխման process-ը մարդկանց նույնպես մեր մոնիտորինգի տակ է, որովհետև դա ազատությունից զրկման վայր է եւ նույնպես մեզ հասանելի է դրա համար ուշադրություն ենք դարձնում։ Ոստիկանության մեքենաների հետ կապված եւս վերջին հիմնական բաժինը անդրադառնամ, մենք ոստիկանության մեքենաների տեղափոխող մեքենաների մոնիտորինգ ենք արել, արդեն քանի տարի անում ենք։ Սա նույնպես նոր պրակտիկա է։ Ցավոք սրտի մեքենաները համակարգային առումով, լինելով նաև խորհրդային արտադրության, ռուսական արտադրության մեքենաներ, չեն համապատասխանում եվրոպական չափանիշներին։ Խոսքը վերաբերում է մեկ մարդու համար նախատեսված տարածքին տեղափոխման ժամանակ, անվտանգության գոտիներով ամրապնդելուն եւ այլն։ Երկու կարևոր հատկանիշ հարց, որ ոստիկանության հետ կապված մենք ունենք այդ զարգացումը։ Ոստիկանության այս վերջի ռազմավարական բարեփոխումներում ներառված են բոլոր հարցերը, որ մենք ներկայացրել ենք։ Ոստիկանության մեքենաների հետ կապված նույնպես։ Սա կարևոր առաջընթաց եմ համարում։ Օրինակ, մեր առաջարկով անհրաժեշտ դեպքերում շտապօգնության մեքենաներով են տեղափոխվելու ազատությունից զրկված անձինք, լուսաթափանցելիության հետ կապված նոր պահանջներ են լինելու, օդափոխման հետ կապված նոր պահանջներ են լինելու եւ այլն։ Եվ ոստիկանության ու հատկապես շտաբի հետ մենք այստեղ շատ պատշաճ համագործակցություն ունենք։ Նաև մարդու իրավունքների ռազմավարության օգտվելով առիթից, որ մենք միջազգային գործընկերներն են այստեղ, ուզում եմ նշել, որ մարդու իրավունք կարևորել արդարադատության նախարարության հետ այն համատեղ աշխատանքը, որ մարդու իրավունքների նոր ռազմավարությունը շատ զգալի մասով հիմնված է մարդու իրավունքների պաշտպանի զեկույցների վրա։ Մենք ինչ արեցինք։ Մենք անցյալ տարվա վերջում ես իմ բոլոր 3 տարվա զեկույցները ամփոփեցինք մեր աշխատակազմով։ Մենք կազմեցինք աղյուսակներ ըստ միջոցառումների, ինդիկատորների եւ այլն, եւ այդպես ուղարկեցինք ամբողջ պետական ապարատին յուրաքանչյուրին իրավասության սահմաններով։ Եվ դա շատ հեշտ է հիմա մեզ համար, որ հետևենք մեր առաջարկների կատարմանը։ Եվ նաև հեշտ է մեր գործընկերների համար ձևակերպումը պատրաստ կա արկեղած դեպքում մենք քննարկում ենք անում ենք համատեղ եւ ներառում ենք։ Եվ առհասարակ այդ համատեղ քննարկումների պրակտիկան շատ լավն է։ Օրինակ այս ընդամենը մի քանի օր առաջ առողջապահության նախարարությունում էր, որ մենք հատուկ քննարկում էր նախաձեռնվել մարդու իրավունքների պաշտպանի զեկույցների պահանջների կատարման հետ կապված, որը բավականին զգալի թվով նաև ամրագրում է ստացել։ Ես այսքանը հարգելի գործընկերներ, ես հիմա առաջարկում եմ, որպեսզի ժամանակը ընդամենը 1 րոպե բարի բուն իմաստով մենք հիմա ցուցադրենք մեր տեսանյութը հատուկ, որ Messenger համակարգում այդ երկրորդ մեր հարցն է, այստեղ ես արդեն շատ երկար չեմ խոսի, մեր աշխատակիցը կներկայացնի, մենք ունենք հայերեն եւ անգլերեն լեզուներով էլեկտրոնային ավտոմատացված համակարգ։ Առհասարակ մենք այս էլեկտրոնային համակարգին շատ մեծ ենք ուշադրություն դարձնում։ Ես շատ շնորհակալ եմ Եվրոմիության պատվիրակությանը, ես Տիկին Դեսպանի հետ այս հարցը քննարկել եմ եւ պարոն Շոմբի Շարփին, պարոն Դմիտրի Մարիասինին իր անձնակազմին, իմ աշխատակազմին, որ համատեղ ջանքերով մենք կարողացանք այս կարևոր լուծմանը հասնել։ Ես նույնիսկ հատուկ Facebook սոցիալական ցանցի ղեկավար կազմին Ամերիկայի Միացյալ Նահանգներ հատուկ նամակ ենք հասցեագրել, հատուկ թույլտվություն ենք ստացել պաշտպանված, որպեսզի լինի այս համակարգը եւ 300-ից ավել հարց ու պատասխան մենք ունենք, որ առնչվում է ազատությունից զրկման հարցերին, առաջին պահից սկսած, երբ մարդը փողոցում ենթարկվում է ազատությունից զրկման ոստիկանության կողմից։ Անվճար իրավախորհրդատու է կարճացած, որ ցանկացածը ընդ որում թե անգլերեն որոնման համակարգ ունի եւ անգլերենը հնարավոր գտնել, թե նաեւ հայերեն տարբերակը։ Հիմա մի հատ տեսանյութ է սկզբում նայենք, Գոհար ջան։
Մարդու իրավունքների պաշտպանի նախաձեռնությամբ մշակվել է ազատազրկվածի իրավախորհրդատու երկլեզու ավտոմատացված համակարգ Facebook սոցիալական ցանցի մեսենջեր հավելվածում։ Ազատությունից զրկված անձանց, նրանց մերձավորների կամ ցանկացած այլ անձի կտրամադրի խորհրդատվություն հիմնական իրավունքների վերաբերյալ հայերեն և անգլերեն լեզուներով։ Ինչպես մուտք գործել ազատազրկվածի իրավախորհրդատու ավտոմատացված համակարգ։ Քայլ առաջին։ Facebook սոցիալական ցանցի մեսենջեր հավելվածի որոնման պատուհանում փնտրել ազատազրկվածի իրավախորհրդատու անվանումը։ Քայլ երկրորդ։ Սեղմել ազատազրկվածի իրավախորհրդատու անվանումով առաջարկվող էջի վրա։ Քայլ երրորդ։ Ընտրել լեզու՝ հայերեն կամ անգլերեն։ Քայլ չորրորդ։ Հետևել հրահանգներին, ընտրելով ձեր նախընտրած հարցերի վերաբերյալ կոճակները։ Օրինակ, եթե ձեր հարցը վերաբերում է պատիժը կրելուց պայմանական վաղաժամկետ ազատելու, անհրաժեշտ է ընտրել երկրորդ կոճակը, ապա ընտրել ձեզ անհրաժեշտ հարցի պատասխանը։ Ես ուզում եմ նշել, որ հայերեն որոնման այստեղ է վերջում ունեցանք մենք ազատազրկվածի կամ legal counsel կամ էլ HRDO legal counsel եւ կարեւոր սա միջոցառումը եւ միջոցառած ասեմ մենք եւս մի միջոցառում ունենք, որ մի այսպես անոնսով նշեմ, մենք նաեւ մշակել ենք հատուկ հավելված մարդու իրավունքների պաշտպանի հավելված բոլոր սմարթֆոնների համար սմարթֆոն ունեցողներին, սա էլ մեր Ամերիկայի Միացյալ Նահանգների մարդկային զարգացման ծրագրի աջակցությամբ են կարել, որ մարդիկ կարճ հաղորդագրություն են մեզանից ստանալու եւ կարճ հավելվածի միջոցով միանգամից մարդու իրավունքների պաշտպանին կապվելու հնարավորություն է լինելու, հիմա դա գործարկման process-ում է, պարզապես փորձարկումներ ենք իրականացնում եւ մեր նոր կայքի հետ միասին, որը նաեւ ձայնային ուղեկցում արդեն ունի բոլոր հայտարարությունների հետ կապված։ Ես հիմա կխնդրեմ, որ մենք Շատ լավ։ Ես հիմա կխնդրեմ խոշտանգումների կանխարգելման ստորաբաժանման ղեկավարին Գոհար Սիմոնյանին, իմիջիալոց ուզում հատուկ իմ աշխատակազմի դերը, այսինքն ոչ թե իմիջիալոց իմ աշխատակազմի դերը, այլ ընդգծել, որ այս բոլոր աշխատանքները տարել է իմ աշխատակազմը, բարձրակարգ, ես երաշխավորված եմ ասում, օբյեկտիվ բարձրակարգ սկզբունքներով աշխատող մարդիկ են, մասնագետներ, ովքեր նաև իրավաբան գիտնականներ են, տերապետում են մի քանի լեզուների եւ մենք նաև նրանց այս պայծառ գաղափարների շնորհիվ է, որ կարողանում ենք մեր քաղաքացիական հասարակության գործընկերների դերն էլ նաև կարևորելով, որտեղ իրանց հետ էլ ենք շատ աշխատել այս ուղղությամբ, ապահովել այս համակարգի ներդրումը։ Խնդրեմ Գոհար ջան, ցույց տու։ Դուրս գանք այստեղից։ Հիմա մենք ցույց կտանք Facebook համակարգում որոնման պատուհանում ինչպես հայերեն դառատեսակով, այնպես էլ անգլերեն կարող եք գրել ազատազրկվածի իրավախորհրդատու կամ անգլերեն դառելով legal counsel։ Մեր լոգոյով բերվում է application-ը կամ համակարգը, որի վրա սեղմելու միջոցով արդեն տեսնում ենք ծրագիրը։ Հաղորդագրություն ուղարկելու միջոցով բացում ենք պատուհանը, որտեղ սեղմում ենք սկիզբ կոճակը, ամենասկզբից համակարգը օգտագործելու համար։ Համակարգը մեզ ողջունում է երկու լեզուներով, հայերեն եւ անգլերեն, եւ առաջարկում է ընտրել լեզուն, հայերեն կամ անգլերեն։ Համակարգը հարցեր գրել թույլ չի տալիս։ Մենք տեսնում ենք, որ շատ մեր քաղաքացիներ հարցեր են գրում, մենք ուղղակի պետք է ավտոմատ հարցերին անդրադառնալ։ Ընտրում ենք լեզուն, օրինակ այս դեպքում անգլերեն։ Եվ համակարգը մեզ հարցնում է, թե որ իրավունքների վերաբերյալ մենք ցանկանում ենք ստանալ տեղեկատվություն օրենսդրական կարգավորումների վերաբերյալ։ Օրինակ, ազատությունից զրկված անձը ցանկանում է իմանալ տեսակցությունների իրավունքի վերաբերյալ having visits։ Նման դեպքում, քանի որ դա 4-րդ կետն է, իրավունքների շարքում մենք վերջում աղյուսակից ընտրում ենք 4-րդ հարցադրումը։ Եվ նման եղանակով մենք կարող ենք ստանալ օրենսդրական կարգավորումների վերաբերյալ տեղեկություններ այն 11 հիմնական իրավունքների վերաբերյալ, որոնք բերում են մեզ առաջին մասում, ինչպես հայերեն, այնպես էլ անգլերեն լեզուներով։
May I ask a simple question? It's wonderful, but do detainees in detention, also in pre-trial detention, keep their mobiles so that they can have access to this wonderful instrument? Այդ հարցին ես պատասխանեմ Տիկին դեսպանի, շատ լավ հարց է։ Դե այսօր գաղտնիք չէ, որ քրեակատարողական ծառայությունում գրեթե բոլոր ազատությունից զրկված անձիկ էլ ունեն հեռախոս, բայց մեր յան նպատակը չի եղել, որ ավելի դա խրախուսենք, մենք էլ ենք հասկանում, որ անվտանգության խնդիր կա, նույնիսկ մենք հետներս չենք տանում հեռախոս շատ հաճախ, եւ մի էսպիսի դեպք պատմեմ, երբ մենք մի պահ սկսեցինք շատ հեռախոսներով զբաղվել, նույնիսկ կառավարված անձինք մեզ խնդրում էին այդ հարցը չբարձրացնել, որ գոնե կարողանան իրանց հետ ունենալ, բայց սա էլ չարաշահումների հանգեցնում, ասենք քրեակատար տույժի անհիմն միջոցների կիրառությանը եւ այլն, բայց չէ, բայց ուզում եմ Տիկին դեսպան նշել, որ դա շատ լավ հարց է եւ օրինակ ասենք բաց տիպի ռեժիմում գտնվող մարդիկ, պայմանական վաղաժամկետ ազատման ներքո արդեն ովքեր պայմանական վաղաժամկետ ազատվել են կամ բաց ռեժիմ է եւ կարող են տուն գնալ գալ, իրենք կարող են սա ունենալ եւ ամենակարևոր բանը սա ավելի շատ նախատեսված է մերձավոր ազգականների, ասենք պատկերացեք մարդ ուզում է գնալ իր ազգակցին տեսնել, ուզում է հանձնուկ տանել, հիմա չգիտի հանձնուկ թույլատրվում է թե ոչ, փաստաբանին զանգելու կամ այլ, չգիտեմ, ծառայությունների դիմելու փոխարեն համակարգով կարող է արագ տեղեկանալ։ Եվ նաև սա կարևոր է, կարծում օգտակար է պրակտիկ աշխատողների, ես էլ, չգիտեմ, հաճախ հարցեր ա լինում, որ նայում եմ անպայման, որպես տեսնեմ ինչ հարցեր կա։ Շատ լավ, հիմա մենք խնդրենք մեր գործընկերներին, եթե հարց ու պատասխանի համար, քանի որ շատ ուշացել ենք հարց ու պատասխանի հատվածից, եթե կան հարցեր, մենք սիրով կպատասխանենք ձեր հարցերին։ Ես այստեղ խաղրուտվելով առիթից թարգմանեցի։ Այս կրկնեմ։ Ինչու է համակարգը գործարկում հենց Facebook-ի միջոցով։ Կան մարդիկ, որոնք չեն օգտվում, եւ ինչու ոչ, ճիշտ նկատեցին, օմբուդսմենի վեբ կայքում տեղադրվել այդ համակարգը եւ հասանելի լինել բոլորին։ Ուրեմն տեսեք, նա Facebook սոցիալական ցանցում է, որովհետև նախ մեր հետազոտություններով եւ միջազգային գործընկերների հետ խորհրդակցելով դա ամենատարածվածն է եւ Հայաստանում ամենատարածվածն է, մանավանդ հիմա։ Մեր քաղաքացիների, չգիտեմ, մեծագույն մասը ամեն դեպքում Facebook-ում է, եթե ոչ իրենց իսկական հաշվով գոնե կեղծ հաշիվ հաստատ երևի ունեն։ Դա մեկ։ Երկրորդը սա վեբ կայքի միջոցով հստակ չէր լինի, որտեղ վեբ կայքով մենք ունենք իհարկե, վեբ կայքով մենք ունենք, բայց վեբ կայքին ուրիշ է, հիմա մենք գործարկում ենք մեր նոր կայքը, այնտեղ հարց ու պատասխանը ուրիշ սկզբունքով է։ Սա հատուկ հենց նախատեսված է սոցիալական ցանցի մեսենջերի համար եւ աշխարհում շատ կան չաթբոտերի տարբերակներ։ Սա անգլերեն չաթբոտն է, բայց պաշտոնական այն անհրաժեշտ է, որպեսզի եթե Facebook-ի սոցիալական ցանցի համար է արվում, պաշտոնական էջի վրա մշակվի եւ մենք պաշտոնական ճանաչում ստացանք մեր էջի սկզբում Facebook-ի կողմից, հետո խնդրեցինք, որպեսզի համակարգը տեղադրեն մեր էջի վրա։ Կայքի համար չէր աշխատում։ Իսկ կայքը շատ ավելի դժվար հասանելի կլիներ, քան սա արագ ով ունի Facebook, հաստատ դա էլ վարքյանների հարց է ընդհանրապես կունենա։ Իսկ էլի նորից ինչու, որովհետեւ մեծ մասը այդտեղ է։ Մեր քաղաքացիների։ Շնորհակալություն։ Հարցեր էլի եթե կան, հարգելի գործընկերներ։ Լսում եմ։ Ողջունում եմ մեր գործընկերներին, պարոն Թաթոյան, կուզեինք հասկանալ ինքը շատ արդյունավետ ուրեմն նախաձեռնություն է, բայց մի հարց կարելի է այստեղ օպերատիվ ավելի արձագանքելու համար կցանկանայինք հասկանալ ինչ ժամկետներում են պատասխանները տրվում։ Մի վարքյան, ինչքան, մի վարքյան։ Հիմա հեսա եթե փորձենք, հիմա եթե դուք ունեք կարող եք, դուք հենց սեղմում եք ինտերնետից է կախված, եթե նորմալ է, մի վարքյան էլ չի տևում։ Կախված է ակնթարթ հասկանալի է, իսկ այդ մյուս
ձեր приложение-ն, այսպես ասած, հավելվածը, որը նախատեսվում է մեր հեռախոսների համար, այսպես ասած, զարգացած սմարթֆոնների համար, երբ կգործարկվի եւ արդյոք դա նախատեսում է բոլոր տեսակի հարցադրումների համար պատասխանել։ Հավելվածը, տեսեք, շնորհակալություն, մենք ընդհանրապես թվային միջավայրում հիմա շատ ենք աշխատում եւ թվային այդ հավելվածներով շատ ենք փորձում իրազեկման աշխատանքները իրականացնել։ Հավելվածը լինելու է հասանելի բոլորի համար, սովորական այդ App Store-ը որ կա, այսինքն որ մտնում եք այնտեղից ուզում եք հավելվածները որոնել, Human Rights Defender of Armenia, մեր լոգոյով պաշտոնական, դա արդեն, եթե չեմ սխալվում, արդեն կարող եք մեր բեռնել հավելվածը, պարզապես դեռ գործարկման փուլում է, նպատակը հետեւյալն է. Պարբերաբար իրազեկումներ ուղարկել մեր քաղաքացիներին, մեկ, երկրորդը ամենակարևոր մեր հաղորդագրությունները, որոնք մարդու իրավունքների պաշտպանության տեսանկյունից կարևոր են, մեսիջով ուղարկել, այսինքն հատուկ ծանուցում է ստանում մարդը, որ հավելվածը իր համար բան ունի, եւ երկրորդը եւ երրորդը ներողություն, ուսումնական նյութեր են տեղադրված լինելու այդտեղ, բոլոր մեր ուսումնական նյութերը, այսինքն իրազեկման, չգիտեմ եւ այլն։ Եվ ամենակարևորը հավելվածի միջոցով առանց զանգի միանգամից մեզ կապվելու հնարավորություն է լինելու։ Մենք հիմա արդեն ունենք WhatsApp, Viber եւ բոլոր այսպես այդ կապի միջոցներով մեզ կապվելու հնարավորություն եւ զանգերներ ձայնագրվում են, ՄԱԿ-ի փախստականների գրասենյակի աջակցությամբ էլ ձայնագրվող համակարգը ներդրել եւ հավելվածը հնարավորություն է հավելվածի միջոցով նաեւ մարդու իրավունքների պաշտպանին միանգամից նամակներ են ուղղվում, որ ուղիղ ինձ է գալիս։ Շատ լավ գաղափար է իրավունքների իրազեկումը, ուղղակի մոտ մի փոքր ուրիշ գաղափար ցակեց, եթե մարդը հայտնվում է ոստիկանությունում կամ քրեակատարողական հիմնարկում, հա, ինչի դա անել թաքուն ձևով, այսպես ասենք, չէ՞ որ մարդը իրավունք ունի իմանալ իր իրավունքները այն իրավիճակի վերաբերյալ, որում նա հայտնվել է։ Այսինքն իմ մոտ կարող է լինել այդ հեռախոսը, կարող է չլինել, կամ ես այնպես օգտագործեմ այդ հեռախոսը, որ դա չտեսնեն, գուցե դա փորձել անել բաց ձևով, չգիտեմ, օրինակ ոստիկանությունում կարող է լինի ինչ-որ կոմպյուտեր, որտեղ մարդ կարող է խնդրել եւ տեղեկանալ իր իրավունքների մասին այս պահում, կամ քրեակատարողական հիմնարկում ինքը խնդրի, այնտեղ ունենք գիտենք գրադարան, որտեղ կան դրած կոմպյուտերներ, հա, որոշ տեղեր մենք տեսել ենք սենյակներ, որտեղ այդ կոմպյուտերները կան, եւ եթե դա բաց լինի ձեր կայքում, ես ուղղակի խնդրում եմ տեղեկանալ իմ իրավունքի մասին, այսինքն ես ինչ-որ սխալ բան չեմ անում երևի թե այս պահին, ինչի դա չանել բաց ձևով, եւ երկրորդը արդյոք դուք պլանավորում եք այս հավելվածը ունենալ նաեւ որոշ այլ լեզուներով հաշվի առնելով, որ կարող է լինել օտարերկրյա քաղաքացիներ։ Շնորհակալ եմ։ Նախ տեսեք, առաջինը խոսքը վերաբերում է հաղորդակցման եղանակին եւ իհարկե ես որևէ այսպես կերպ նկատի չունեի, որ մարդը առասարակ չունենա իր իրավունքներին ծանոթանալ հնարավորություն, հակառակը մենք պայքարում ենք, որ անդադ հերթիկներ լինեն, այսա պայքարում այսպես ճիշտ բառ չէր հավանաբար այստեղ, աշխատում ենք մեր գործընկերների հետ, որպեսզի լինեն այդ հերթիկները իրազեկման, այլ լեզուներով նույնպես լինեն եւ մարդը դուք ճիշտ եք, այո, պետք է հնարավորություն ունենա ծանոթանալու իր բոլոր իրավունքներին։ Պետությունը պարտավոր է այդ հնարավորությունը տալ։ Մարդը իրավունք ունի խցում ունենալ օրենք։ Մարդը իրավունք ունի, եթե համակարգիչ կա քրեակատարողական հիմնարկում, համակարգչի միջոցով շարադրել բողոք կամ որոշակի ժամանակ հատկացնել ծանոթանալու իր իրավունքներին։ Գլխավոր խնդիրը այստեղ ինտերնետի հասանելիությունն է։ Աշխարհում սա համարվում է անվտանգության խնդիր եւ ես ամեն դեպքում չեմ հիշում մի երկիր, որտեղ ինտերնետից օգտվելու հնարավորություն ունի ազատությունից զրկված մարդը, այլ գլխավոր խնդիրը այստեղ կայանում է այս համակարգը միայն աշխատում է ինտերնետի արկայության պայմաններում եւ դրա համար է որ նրա համար հասանելի հնարավոր է չլինի այս համակարգը, բայց իհարկե ազատությունից զրկված մարդիկ պետք է բոլոր եւ պետությունը պարտավոր է նրանց բոլորին պատշաճ ծանուցել իրենց իրավունքների մասին, պարզաբանումներ տրամադրել եւ այլն, ասիկ դրա մասին խոսք չկար այստեղ։ Հա, գոհար ջան։
լրացում մի փոքր մեր գոհար իրականացնի Սիմոն։ Եթե կարելի է, իրականում շատ լավ հարց հնչեց։ Ուզում եմ պարզապես նշել, որ հենց նույն ՄԱԿ-ի փախստականների գրասենյակի հետ մենք արդեն տպագրել ենք մեր բուկլետ մենք ունենք մեր գործառույթների վերաբերյալ, թե ազատությունից զրկման վայրերում ինչ կարող է անել մարդու իրավունքների պաշտպանը, ինչպես մեզ կարող են դիմել եւ նաեւ իրենց իրավունքների վերաբերյալ մեզ դիմելու միջոցով կարող են ստանալ իրազեկումներ։ Մենք ունենք հայերեն լեզվով բուկլետը, տեղեկատվական թերթիկը, այժմ ՄԱԿ-ի փախստականների գնահատականի աջակցությամբ մենք այն ունենք 7 լեզուներով։ Բացի այդ մենք տպագրել ենք նաեւ պաստառներ ազատությունից զրկված անձանց կրկին իրավունքների, մեզ դիմելու իրավունքի վերաբերյալ եւ 7 լեզուներով պաստառները արդեն հասցրել ենք փակցնել Աբովյան քրեակատողական հիմնարկ մրայցի ընթացքում, երբ որ վերջի անգամ այդտեղ այցելել ենք։ Ավելին, որոշ քրեակատողական հիմնարկներում, համակարգչային սենյակներում այժմ ավելի մեծ են հասանելիությունը տարբեր ծրագրերի, նույն Աբովյանում մեր վերջի այցի ժամանակ համակարգչային սենյակում իրենք հնարավորություն ունեն անգլերեն դասընթացներ սովորել, տարբեր բաներ սովորել համակարգիչների միջոցով։ Իհարկե այստեղ հստակ հսկողությամբ եւ այն ծրագրերի հստակ հսկողությամբ քրեակատողական ծառայողների կողմից, որոնց նրանց կարող են ունենալ հասանելիություն։ Եվ պաշտպանը զեկույցներում բազմաթիվ անգամ բարձրացել է, որ պետք է արտաքին աշխարհի հետ կապի միջոցները ընդլայնվեն եւ դա նաեւ մեր ռեկոմենդացիան է քննարկել հեռախոսային կապին եւ ինտերնետին իհարկե որոշակի հստակ հսկողությամբ հասանելիություն ունենալու հնարավորությունը։ Եվ հույս ունենք, որ առաջիկայում միգուցե նման հնարավորություն կլինի։ Ես ուզում եմ նշել, որ մենք նաեւ շատ աշխատում ենք սերտ մոնիտորինգ դիտորդական խմբերի հետ։ Նախ մարդու իրավունքների պաշտպանին կառընթեր խոշտանգումների կանխարգելման խորհուրդ, որը բաղկացած է հասարակական կազմակերպություններից եւ անկախ փորձագետներից, կարևորագույն նշանակության խորհուրդ է, եւ մենք շատ սերտ համագործակցում ենք ու կարևորում ենք մեր գործընկերների աշխատանքը դիտորդական խմբերից։ Ոստիկանության համակարգում կա դիտորդական խումբ եւ արդարադատության նախարարության համակարգում կա, եւ մենք մեր հնարավորությունները օգտագործելով նաեւ ծառայեցնում ենք նրանց կարողությունների բարձրացմանը, օգտագործում ենք նրանց կապի մեջ ենք ինֆորմացիայի փոխանակման, օգտագործում ենք նրանց ինֆորմացիան եւ այլն։ Եվ երևի եւս մեկ հարց, եթե կա, չկա։ Շատ լավ, եթե հարց չկա, մենք կարճ ընդմիջում ունենանք եւ կշարունակենք արդեն մանրամասն եւս մեկ փոքր քննարկում։ Շնորհակալություն։ Yeah.
Հարգելի գործընկերներ, խնդրում եմ իմ աշխատակազմի խնդրում եմ ով կա մեր գործընկերներին տեղեկացրեք Ժողովուրդ ջան, թող միանան մեզ։ Մենք հիմա կանդրադառնանք մի քանի եւս հարցի հակիրճ եւ իմ աշխատակազմից մեր ներկայացուցիչները կխոսեն մասնավորապես խոշտանգումների եւ վատ վերաբերմունքի կանխարգելման վարչության ղեկավար Գոհար Սիմոնյանը, ով նաև կանխարգելման ազգային մեխանիզմի անմիջական համակարգողն է, մենք այստեղ կներկայացնենք բժշկությանն առնչվող ազատությունից զրկված անձանց բժշկական օգնությանը, քրեակատարողական բժշկության կենտրոնի հնարավորություններին, կարողություններին առնչվող հարցեր եւ հետագայում արդեն կներկայացնենք մի քանի հարցեր, որոնք վերաբերում են ինքնասպանությունների կանխարգելմանը։ Խնդրեմ Տիկին Սիմոնյան ներկայացրեք հիմնական այն դրույթները, որ նախատեսել եք։ Շնորհակալություն, պարոն Թաթյան։ Իրականում մենք ես շատ չեմ խոսի, որովհետև խնդիրը այնպեսին է, որ կարող ենք շատ երկար ներկայացնել այն բոլոր խնդիրները, որոնք այս պահին ունենք։ Այո, դրա համար շատ ընդհանուր գծերով կներկայացնեմ խնդիրը եւ կթողնեմ ժամանակ քննարկումների համար եւս։ Մենք առանձնացրեցինք եւ դա հիմա կարող եք տեսնել վիճակագրական տվյալները քրեակատարողական հիմնարկներից ստացված բողոքների։ Մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմի ստացված բողոքներ ինչպես ազատությունից զրկված անձանցից, նրանց մերձավոր ազգականներից, փաստաբաններից, դրանք ինչպես հեռախոսազանգերի միջոցով ստացված բողոքներն են, գրավոր դիմումներն են մեզ։ Պատկերը այսպիսին է եւ այդ ինչու ենք նաեւ ցույց տալիս պատկերը, որպեսզի տեսնեք թե ինչքան մեծ թիվ են կազմում ազատությունից զրկված անձանց կողմից ներկայացվող առողջական խնդիրների հետ կապված բողոքները։ 943 բողոքի մեջ 228-ը կարող է թվալ ոչ շատ մեծ, բայց եթե հաշվի առնենք, թե մնացած բոլոր խնդիրները ինչքան բազմաբնույթ են, դրանք կարող են վերաբերվել քրեական գործին, պայմանական վաղաժամկետ ազատման եւ բազմաթիվ այլ հարցերի։ Բայց առողջական խնդիրները իրականում մեր ուսումնասիրությունները վկայում են, որ գերակշռում են ազատությունից զրկման վայրերից ստացվող խնդիրների մեջ։ Ազատությունից զրկված, կալանավորված եւ դատապարտված անձանց կողմից բարձրացվող առողջական խնդիրների հետ կապված հարցերը շատ կարեւոր են, ինչու, որովհետեւ այս դեպքում պետության պարտականությունների շրջանակը շատ ավելի լայն է։ Անձինք զրկված են ազատությունից, գտնվում են պետության հոգացության ներքո եւ պետությունը պիտի ապահովի նրանց համար բավարար եւ պատշաճ բժշկական օգնություն եւ սպասարկում։ Ահազանգների միջոցով մեզ մոտ բարձրացվող հարցերը վերաբերվում են օրինակ բժշկական օգնությունը եւ սպասարկումը քրեակատարողական հիմնարկի ներսում տրամադրվում է ուշացումներով։ Մենք գիտենք, որ քրեակատարողական հիմնարկներում բժիշկ մասնագետների թիվը մեծ չէ, հաճախ գիշերային ժամերին բժշկական հերթապարություն առհասարակ չի իրականացվում, բժշկական օգնությունը տրամադրվում է միայն բուժքույրերի, սանիտարների միջոցով։ Ստանում ենք ահազանգներ, երբ որ անձինք ստիպված են այն ազատությունից զրկված անձինք, ովքեր ունեն մշտական ներարկումների կարիք, ներարկումներն իրականացվում են խցակիցների միջոցով։ Նման մոտեցումը ոչ մի պարագայում ընդունելի համարվել չի կարող։ Բարձրացվում են բազմաթիվ հարցեր, որոնք վերաբերվում են ազատությունից զրկված անձանց կողմից լաբորատորիայի գործիքային հետազոտությունների ժամանակին կազմակերպման, ազատությունից զրկված անձանց դատապարտյալների հիվանդանոց, քրեակատարողական հիմնարկ տեղափոխման կամ քաղաքացիական հիվանդանոց։ Երբեմն հետաձգումները ու ուշացումները պայմանավորված են տեղափոխման հետ կապված խնդիրներով, երբեմն ուշացումները պայմանավորված են նրա հետ, որ համաձայնությունները շատ դժվար են ստացվում։ Այս կապակցությամբ նաև ունենք համագործակցության որոշակի խնդիրներ եւ խնդիրներ առողջապահական հիմնարկների հետ, որովհետև գաղտնիք չեմ ասի, եթե նշեմ, որ
առողջապահական հաստատությունները մեծ ցանկությամբ չեն ընդունում ազատությունից զրկված անձանց, ովքեր տեղափոխվում են քրեակատարողական հիմնարկներից եւ այնտեղ պիտի ստանան բժշկական օգնություն եւ սպասարկում։ Եվ դեպքերը, երբ որ նման օգնությունը սպասարկումը մերժվում է կամ խտրական մոտեցում է ցուցաբերվում, կան եւ շատ են։ Խնդիրներ են արձանագրվում նույն դատապարտների հիվանդանոցում տարատեսակ բժշկական անձնակազմի բացակայության, բժշկական օգնության սպասարկման լայն հնարավորությունների բացակայության հետ կապված, որոնք իրականում հանգեցնում են նրան, որ շատ են այն դեպքերը, երբ որ արդեն ազատությունից զրկված անձինք ունեն քրոնիկ հիվանդություններ, ունեն խնամքի կարիք։ Այդ խնամքի հետ կապված հարցերը, որը անմիջականորեն հետևում է առողջական խնդիրներին, շատ լուրջ է կանգնած այսօր քրեակատարողական հիմնարկներում։ Մենք գիտենք, որ այո, իրականում հասկանում ենք, որ սա պայմանավորված է շատ փոքր թվով անձնակազմի արկայության պարագայում, բայց խցակիցների կողմից առողջական խնդիր ունեցող եւ խնամքի կարիք ունեցող ազատությունից զրկված անձանց խնամքը, որը նաեւ իրականացվում է դատապարտների հիվանդանոց քրեակատարողական հիմնարկում, ընդունելի համարվել չի կարող։ Անկամ եթե կան ազատությունից զրկված անձինք, դա միջազգային փորձն է ասում, որ հատուկ վերապատրաստել են խնամք իրականացնելու համար, չնայած մենք նման դեպքեր չունենք, պիտի իրականացնեն այդ խնամքը տրամադրեն միայն քրեակատարողական բժիշկների կամ բժշկական անձնակազմի հատուկ հսկողության ներքո, որպիսի հանգամանքը մեր քրեակատարողական հիմնարկներում այս պահին չկա։ Թեև պաշտպաններն ըստ իր խոսքում քրեակատարողական բժշկության կենտրոն ՊՕԱԿ-ը արկա է, գործում է, բայց կարծում ենք, որ ՊՕԱԿ-ը դեռ կարողությունների զարգացման տեսանկյունից իր արժև դրված նպատակների կատարման համար ունի դեռ շատ մեծ աշխատանք եւ իրականում մենք նաեւ պատրաստ ենք եւ պաշտպաններ հայտնեց մեր պատրաստակամությունը աջակցել դրան, բայց այստեղ պիտի լինեն համալիր մեծ քայլեր։ Նոր մասնագետների ներգրավում, սոցիալական երաշխիքների բարձրացում, մենք տեղյակ ենք, որ նախարարությունը որոշակի նախաձեռնություններ ունի բժիշկների սոցիալական երաշխիքների բարձրացման կապակցությամբ, բայց կարծում ենք, որ դա պիտի շուտապույտ լինի, որովհետև մենք լսում ենք բժիշկներից եւս բողոքներ, որ անգամ այն քիչ սակավաթիվ բժիշկները, որ այսօր աշխատում են քրեակատարողական բժշկության կենտրոն ՊՕԱԿ-ում, շատ կարճ ժամկետներում որոշակի երաշխիքների եւ առավելություններ չլինելու պարագայում ես ցավով կարող եմ ասել, որ միգուցե լքեն համակարգը։ Իսկ նոր բժիշկների, նոր մասնագետների ներգրավման համար ներգրավման հետ կապված արկային խնդիրներ եւ նրանց ներգրավման հարցը այս պահին շատ սուր է կանգնած։ Խնայելով բոլորի ժամանակը ես առավել մանրամասն չեմ ներկայացնի, եթե կլինեն հարցեր, պատրաստ եմ սիրով պատասխանել։ Շնորհակալություն։ Ես առաջարկում եմ հետևյալը. խոշտանգումների կանխարգելման եւ վատվերաբերմունքի կանխարգելման վարչության ղեկավարի տեղակալի նույնպես պարոն Վահե Հարությունյանը ներկայացնի ինքնասպանությունների հետ կապված հարցերը, լավ, պարոն Հարություն, խնդրեմ Տիկին Սիմոնյան, հետո մենք անմիջապես կշարունակենք մեր արդեն հարցերի հետ կապված։ Շնորհակալություն։ Ես կցանկանամ խոսել մի այնպիսի թեմայի մասին, որը տարիներ շարունակ հանդիսացել եւ շարունակում է հանդիսանալ քրեակատարողական համակարգի խնդիրներից։ Դա ազատությունից զրկված անձանց կողմից ինքնասպանությունների եւ ինքնավնասումների կատարումն է։ Ինքնասպանությունները առհասարակ ամբողջ հասարակության համար են բարդ խնդիր հանդիսանում, սակայն մի շարք հանրաճանաչ վերլուծություններ եւ ուսումնասիրություններ ցույց են տալիս, որ անձը զրկվելով ազատությունից ավելի խոցելի է դառնում ինքնասպանություններ եւ ինքնավնասումներ կատարելու տեսանկյունից։ Այս առումով մարդու իրավունքների պաշտպանի որպես կանխարգելման ազգային մեխանիզմի գործունեության ընթացքում մշտապես տարիներ շարունակ ուսումնասիրվել է խնդիրը եւ մի շարք առաջարկներ են ներկայացվել։ Նախ եւ առաջ ասեմ, որ պաշտպանի կողմից ինքնասպանությունների եւ ինքնավնասումների հարցին անդրադարձ է կատարվում երկու տեսանկյունից։ Առաջինը անհատական դեպքերում առանձին դեպքերով պաշտպանի սեփական նախաձեռնությամբ սկսվում է քննարկման ընթացակարգ եւ համապատասխան հարցադրումներ են բարձրացվում իրավասու պետական մարմիններին, Արտադրության նախարարությանը, քննություն իրականացնող մարմիններին եւ այլն։ Եվ երկրորդ տեսանկյունից դա արդեն երբ մշտադիտարկում է իրականացվում եւ ուսումնասիրվում եւ վերլուծվում են այդ բոլոր դեպքերը, կատարվում է ամփոփ վերլուծություն։ Այսպես, եթե մենք ուսումնասիրենք վիճակագրությունը, կտեսնենք, որ 2017-2018-19 թվականներին տեղի ունեցել երկուական ինքնասպանության դեպքեր, իսկ 19 թվականին արդեն տեղի ունեցել ինքնասպանության դեպքերի աճ, արդեն 5 դեպք է տեղի ունեցել։ Եվ սա արդեն ահազանգ է եւ ազդանշան է այն մասին, որ մենք քրեակատարողական համակարգում ինքնասպանությունների կանխարգելման արդյունավետ մեխանիզմ չունենք։
Դա լուրջ խնդիր է եւ այդ հարցը բարձրացվել է պաշտպանի որպես կանխարգելման ազգային մեխանիզմի գործունեության դեռևս 2016 թվականի զեկույցում, ապա շարունակվել են հարցերը բարձրացվել 17-18 թվականների ընթացքում։ Խնդիրը ինչու է կայանում, որ չկա հստակ իրավական եւ գործնական արդյունավետ կառուցակարգ մեխանիզմ, որը եւ ռազմավարություն, որը հնարավորություն կտա ի սկզբանե առաջին իսկ պահի ձեր պանձը ընդունվում է քրեակատարողական հիմնարկ, առանձնացնել այն անձանց, սահմանային վիճակում գտնվող անձանց եւ նրանց նկատմամբ իրականացնել համապատասխան աշխատանքներ։ Այստեղ կարևոր է մի քանի մասնագետների կողմից իրականացվող դերը։ Դա եւ բժշկական անձնակազմի դերն է, եւ սոցիալական, իրավական եւ մասնավորապես հոգեբանական, աշխատողների դերն է, հոգեբանների դերն է, որոնց բազմակողմանի մոտեցման դրսևորման պարագայում մենք ունենանք այդպիսի հնարավորություն, երբ հնարավոր կլինի նախ եւ առաջ առանձնացնել այդ անձանց խմբին, ովքեր գտնվում են սահմանային իրավիճակում եւ կարող են կատարել ինքնասպանություն կամ ինքնավնասում, եւ դրանից հետո նրանց հետ իրականացնել համապատասխան աշխատանքներ, որպիսի հնարավորության սահմաններում կանխարգելել այդ դեպքերը։ Սա շատ կարևոր է եւ միջազգային լավագույն փորձը ցույց է տալիս դրա մասին, որ այսպիսի մեխանիզմների արկայությունը պարտադիր կերպով պետք է քրեակատարողական համակարգի համար։ Սրա հետ կապված նաեւ պետք է նշեմ, որ կարևոր է հոգեբանների դերը եւ նրանց հոգեբանների հաստիկները քրեակատարողական հիմնարկում, երբ մեկ կամ երկու հոգեբան ամբողջ քրեակատարողական հիմնարկի համար չեն կարող իրականացնել այդ առաքելությունը արդյունավետ կերպով իրականացնել բոլոր անձանց համար։ Շատ կարևոր է նաև, երբ առանձնացվում են այդպիսի խմբերը եւ այդպիսի անձինք, նրանց մոտ հնարավորինս սահմանափակել ինքնասպանություն կատարելու միջոցները եւ գործիքները։ Դա նաև արձանագրվել է պաշտպանի որպես կանխարգելման ազգային մեխանիզմի գործունեության զեկույցներում եւ դա նաև հանրաճանաչ չափանիշը խոշտանգումների եվրոպական կանխարգելման կոմիտեի կողմից, որը նույնպես մշտապես շեշտադրվում է կոմիտեի կողմից։ Ամփոփելով խոսքս, նշեմ նորից այդ շեշտադրեմ այդ առաջարկները, որոնք իրականացվել են մարդու իրավունքների պաշտպանի կողմից, որ պետք է նախ եւ առաջ ունենալ հստակ ռազմավարություն եւ հստակ մեխանիզմ ինքնասպանությունների եւ ինքնավնասումների այդ բոլոր դեպքերը կանխարգելելու համար։ Եվ դա պետք է կատարվի ի սկզբանե, այսինքն անձի մուտք գործելու պահից աշխատանքները իրականացվեն, վերհանվեն այդպիսի խմբերը եւ դա իրականացվի բազմակողմանի մոտեցմամբ եւ ապա այդ խմբերի այդ անձանց հետ իրականացվեն համապատասխան աշխատանքներ, որպեսզի մենք հնարավորության սահմաններում բացառենք ինքնասպանությունների կատարումը քրեակատարողական համակարգում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Հարությունյան։ Հարցեր ունենք, հարգելի գործընկերներ, լսում եմ ձեզ։ Վայժան, այստեղ։ Ինքնասպանությունների եւ ինքնավնասումների վիճակագրությունը, ուղղակի ինքնավնասումների վիճակագրությունը չկա։ Ես ցանկանայի դուք ծանոթացնեք նաեւ այդ տվյալներին, եթե ձեռքի տակ ունեք։ Եթե կարելի ես պատասխանեմ այս հարցին։ Վնասումների հետ կապված դեպքերի պատկերը 600-ից ավելին է սովորաբար լինում, 2018 թվականի, եթե չեմ սխալվում, 620 քանի դեպքեր արձանագրվել ինքնավնասման, բայց ինչու չենք ներառել վիճակագրական պատկերը, որովհետև իրականում դա չի ցույց տալիս իրական թվերը, որովհետև եթե մենք ուսումնասիրում ենք քանի դեպք է եղել 600-ից ավել եւ քանիսն են այն անձինք, ովքեր իրականացնում են ինքնավնասումներ, տարբերությունը շատ մեծ է լինում, ինչու որովհետև 200 եւ ավելի դեպք կարող է ինքնավնասում իրականացրած լինել տարվա ընթացքում միևնույն անձը։ Կան քրեակատարողական համակարգում անձինք, ինչու նաև պաշտպանը խոսքում եւս շեշտադրեց հոգեկան առողջության խնդիր ունեցող անձանց պատշաճ բուժօգնության հետ կապված հարցերը, որովհետեւ բազմաթիվ են դեպքեր, որ անձինք մշտապես տարբերաբար ցանկացած հուզող հարցի հետ կապված չստանալով լուծումներ, իրականացնում են ինքնավնասումներ եւ հաճախ են ցուցանիշները, իրականում միևնույն անձանց կողմից են ավելի հաճախ իրականացվում ինքնավնասումներ։ Եթե մենք դիտում ենք պատվկերը, ապա այնպես չի, որ այս մահվան կամ ինքնասպանության դեպքերի դեպքում այդ նույն անձինք են, ովքեր նախկինում իրականացրել են ինքնավնասումներ։ Ինքնավնասումների կարգելման տեսանկյունից շատ կարևոր է հոգեբանական եւ հոգեբուժական աջակցությունը եւ նաեւ մենք դեպքեր ունենք, երբ որ խախտման որոշումներ են արձանագրել, օրինակ քրեակատարողական հիմնարկներում, երբ որ անձը տեղափոխվել էր պատժախուց, բայց պատճառն եղել էր այն, որ անձը ունի հոգեկան առողջության խնդիր, ժամանակին չի զննվել հոգեբուժի կողմից կամ չի տրամադրվել հոգեբուժական դեղորայական բուժօգնություն, արդյունքում անձը օրինակ խախտել է ներքին կարգապահական կանոնները, վնասել է խցակցին կամ ծառայողին է վնաս պատճառել, կոտրել է խցի
բանտի դուռը եւ այլն, եւ դրա համար տեղափոխվել է պատժախոց, բայց քննարկման առարկա չի դարձել այն ինչու էր կայանում կարգապահական կանոնների խախտումը։ Անգամ իրականում անընդունելի մի դեպք ունենք վերջերս, երբ որ ինքնավնասում կատարած անձին ինքնավնասում կատարելու համար տեղափոխվել էր պատժախոց։ Հակառակը քննարկելու դրա պատճառները, աջակցելու անձին, դրա փոխարեն անձը ինքնավնասում կատարած եւ հոգեկան աջակցության, հոգեբուժական, բժշկական օգնության սպասարկման կարիք ունեցող անձը հայտնվել էր պատժախոցում։ Իրական պատկերը չենք դե միայն այդ նկատառումով, որ ընդհանուր թվերը, եթե չնշենք, թե քանի անձինք են դրան կատարող, պատկերը չէր ցույց տա։ Հովանես Մարգարյան, քրեակատարողական ծառայությունից եմ, անդրադառնամ ինքնասպանությունների, ինքնավնասումների վերաբերյալ բարձրացված հարցին, ամփոփել ենք արդեն 19 թվականի տվյալները, որ ինքնավնասումների հետ կապված, նշեմ, որ 604 դեպք է գրանցվել, կուզենայի առանձնացնել այս դեպքում ինչու է 604 ստացվել, մեկ անձի կողմից, դա եմ ուզում փաստել, մեկ անձի կողմից կատարվել է 153 ինքնավնասում։ Ինքնավնասում ասած այս դեպքում ընդամենը քերծվածքներ այն կարել իր ձեռքին, բայց դա արձանագրվել է որպես ինքնավնասում եւ տվյալ անձը բողոքարկել է համաձայն չեղել իրեն առաջադրված մեղադրանքի հետ եւ մի քանի օրվա մեջ մի քանի անգամ արել է դա, արձանագրվել է դա, դրա համար ունենք այդպիսի մեծ թիվ։ Ընդհանուր անձանց թիվը, ինչպես նշեց Տիկին Սիմոնյանը, անձանց թիվը այդքան շատ չէ, որտեղ հիմնականում ինքնավնասում անում են նույն մարդիկ եւ այդ մարդիկ վերցված են, անձիկ վերցվում են հաշվառման եւ ավելի նպատակաուղղված աշխատանքներ են իրականացվում։ Կցանկանայի անդրադառնալ նաեւ ձեր կողմից բարձրացված ինքնասպանությունների վերաբերյալ հարցին, ոչ միայն այդ խնդիրը, նաեւ մնացած այլ խնդիրներ ընդգրկված են քրեակատարողական եւ պրոբացիայի ծառայությունների 2019-23 ռազմավարությունում եւ արդեն սկսվել են նրանց իր պայմանավորված աշխատանքները, կոնկրետ ինքնասպանությունների կանխարգելման ուղղությամբ մշակվում է արկա սկրինինգային ծրագիր, որը նախատեսում է ունենալ հարցաթերթ, որ կտրամադրվի քրեակատարողական հիմնարկ գործված անձին, լրացվելուց հետո արդեն պարզ կլինի նա ինչ վիճակում է գտնվում, ինչպիսի աշխատանքներ պետք է պլանավորվեն եւ իրականացվեն։ Խնդիրների պայմանական վաղաժամկետ ազատման վերաբերյալ հարցերը նույնպես ընդգրկված են մի խոսքով եւ ձեր կողմից բարձրացված հարցերը եւ մեր կողմից եւ նախարարության կողմից արձանագրված հարցերը արդեն իսկ ռազմավարությունում ընդգրկված են եւ միջոցառումների իրականացումը սկսված է։ Շնորհակալություն։ Ես շնորհակալություն, դուք այդ թիվը նշեցիք, մենք դեռ մենք ինքներս չէինք ամփոփել դա, կլինի իմ զեկույցում, 18 թվին 612 էր եղել, մենք նայեցինք, փաստորեն փոքր նվազում ունենք, բայց ինչպես նշվեց արդեն, այստեղ շատ վիճակագրությունը իրական պատկերը հաճախ այո ցույց չի տալիս, որովհետև մի անձը անում է մեկից ավել ինքնավնասումներ, բայց առհասարակ այս ցուցանիշը շատ բարձր է համարվում մեր քրեակատարողական համակարգի համար, որ ունի ընդամենը հիմա 3000-ի կարգի երևի կլինի, չէ՞, նախկինում 4000 էր մինչև համաներումը, ես հիշում եմ 2200-ին մոտ է թիվը։ Նա մինչև համաներումը 4000 էր, ես հիշում եմ, մի պահ կար, բայց ամեն դեպքում 2000 քանի կառանավորի համար 600 ինքնավնասում ունենալը բարձր է եւ մենք ունենք բարձր ոչ միայն ինքնավնասում, նաեւ ունենք բարձր է բավականին համարվում, երբ ազատությունից զրկված անձինք են իրար վնաս հասցնում, այսինքն այդ interprisoner violence կոչվածը, որը նույնպես բավականին մեծ թիվ է կազմում։ Շնորհակալություն։ Հարցեր։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, որ եկել եք, մեր նպատակներ այսօր ներկայացնել ձեզ այն խնդիրները, որ մենք արձանագրել ենք, բայց գլխավոր նաև հարցներ ներկայացնել, ես հիմա ուզում եմ հատուկ ընդգծել, որ այս իրավական չափանիշները որ կան, սրանք իրականում այս բոլոր խնդիրների հիման վրա են մշակվել եւ դրանք հստակ կանոններով ամրագրված են իրավական ստանդարտների մեջ։ Դրանք կարող են օգտակար լինել ուսումնական նյութերի համար։ Ես օրինակ արդեն մենք ունենք պայմանավորվածություններ մի շարք բուհերի հետ եւ նաեւ ես կարծում եմ պետք է մասնագիտացված կամ պետական մարմինների ուսումնական կենտրոնների հետ խոսենք նաեւ ոստիկանության կրթահամալիրը, արդարադատության ակադեմիան եւ այլն, որպեսզի սա նույնպես օգտագործվի որպես նյութ, որովհետեւ սա իրականում եվրոպական դատանի նախադեպային պրակտիկայի խոշտանգումների կանխարգելման կոմիտեի եւ իհարկե մեր սեփական հետազոտությունների հիման վրա են իրականացվել այս բոլոր այսպես մշակումները։
Ուզում շնորհակալություն հայտնել ձեզ քաղաքացիական հասարակության իմ գործընկերներին, որ այստեղ էին, պետական մարմիններին, միջազգային կազմակերպությունների գործընկերներին եւ իհարկե լրագրող գործընկերներին ու իմ աշխատակազմին։ Շատ շնորհակալություն։